Բարի լույս մեր շատ սիրելի հեռուստատեսողներ, մեծ սիրով, ուրախությամբ, դրական էներգիայով լցված եւ ձեզ կարոտած այսօր աղջիկներով մենք անում ենք եթերի բացումը։ Բարի առավոտ բոլորին, որոշել ենք այս գարնանային առավոտը ավելի տոնական դարձնել, ավելի ճիշտ կլիներ ասել, ավելի գեղեցիկ դարձնել, որովհետեւ այդպես երկուսով ենք որոշել, տղաները թող այսօր հանգստանան։ Այսօր մայիսի 14-ն է, օրը 5-7-ի է եւ մենք առաջիկա երկու ժամանին կլինենք ձեզ հետ։ Ռուսաստանում այսօր նշում են ֆրիլանսերի ազատ գրաֆիկով աշխատողի միջազգային օրը, մեր հարևան վրացիների համար օրը նշանավորվում է Թամարոբայի, Թամար Թագուհու տոնով։ Ֆիլիպիններում են նշում են սահմանադրության օրը, մի խոսքով տարբեր տեղեր, տարբեր տոներ։ Տոնական այո օրը այսօր, շնորհավորում ենք բոլորին անկախ նրանից, թե ինչ տոն է իրենց մոտ։ Իսկ այսօր նաև սիրելի ընկերներ, իսկ իր ծննդյան տարեդարձն են նշում Մարկ Ցուկերբերգը, Facebook-ի հիմնադիրը, նա դարձել է 36 տարեկան այսօր։ Պատկերացնում եք, ընդհանրապես 36 տարեկան ժամը քանիսը։ Ցուկերբերգ, բայց նա Ցուկերբերգն է անիջան։ Իսկ մենք 30 տարեկան հաղորդավարուին։ Այդ թիվը միասայի իմ ներկայությամբ։ Անցնենք առաջ ամեն դեպքում։ Ծննդյան 90-ամյակն է այսօր նշում, ով է նշում։ Ճապոնիայի բնակչուհին, որը հայտնվել է Գինեսի ռեկորդների գրքում, նա աշխարի ամենատարեց գեյմերն է, տատիկն ունի 38 տարվա խաղային ստաժ, համակարգչի առաջ նա անց է կացնում օրական մոտ 8 ժամ։ Այո, մենք հասանք նրան, որ արդեն տատիկին ասում ենք դուրս արի այդ խաղերից։ Այդ օրն էլ եկա։ YouTube-ում նա ունի ալիք gamer տատիկ ծածկանունով, նրան այս պահին բաժանորդագրված է մոտավորապես 186,000 հետևորդ ունի նա, դե ինչ։ Պատկերացնում եք, ես կուզեն այդպիսի տատիկ ունենալ, խնդրեմ։ Դե չէ, օրինակ իմ կարծիքով չնայած երևիտե Եվ իսկալ բան եմ ասում, բայց իմ զգացողությամբ տատիկը պիտի համեր բաներ պատրաստի, խոհանոցում լինի, բարի լինի, ու դու պիտի տատիկի տատիկի Այս պարագայում տատիկը նստել մի մութ անկյունում իր խաղը միացրել ու խաղ է խաղում անիջը։ Տատիկն իր YouTube-յան ալիքում տեղադրում է իր խաղերից հատվածներ եւ 90-ամյա ճապոնուհին նոր թե հին խաղեր է նախընտրում, անկախ նրանից թե որ դարաշրջանի, այս դեպքում նաեւ դարաշրջանի խաղեր եւ նույնն է նա սիրում է։ Օրինակ Super Mario շատ լավ է խաղում տատիկը։ Տատիկ պամ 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 պամ։ Տանայտը երկում է Super Mario։ Տատիկն ասել է, որ համակարգչով խաղալ սովորել է իր թորներից եւ հիմա այդ զբաղմունքն իրեն իսկապես զվարճացնում է եւ վստահ եմ, որ թորներին ասում է՝ մի հատ անց եկեք կող, տատին եկել, տատին եկել է խաղերը խաղալ։ Թորները երևի վերջապես տատիկի հետ կա։ Մի աշխարհի միակ թորներն են, որոնք կարող են տատիկի հետ համակարգչի խաղալ խաղալ։ Այսպեսի հետաքրքիր նորություն, մոտիվացնող, եթե 90 տարեկան եք, դեռ համակարգչային խաղերը կան։ Մնացինք առաջ Իսպանիայի ամենատարեց բնակչուհին առողջացել է կորոնավիրուսից, հրաշալի փաստ, 113-ամյա Մարիա Բրանիասը ապրիլին էր վարակվել եւ ահա օրերս բժիշկները հայտարարել են, որ նա հաղթահարել է վիրուսը։ Մենք թող ապրենք 113 տարի։ Ծերանոցում բնակվող տարեցկինը բուժում ստացել է հենց իր սենյակում, ինքնամեկուսացման մեջ գտնվող Բրանյասի միակ շփումը հարազատների հետ եղել է իհարկե հեռախոսով, արդեն սա պարզ է։ Բրանյասը ճանաչվել է նաեւ Իսպանիայի ամենատարեց բնակիչ անցած տարի, դեռ անցած տարի։ Այո, դե ինչ շատ ուրախ ենք, որ նա այսպես ասած առողջացել է եւ շարունակում է առողջ կյանք վարել։ Մի քիչ դժվար, բայց երկար տարիներ կյանք ենք մաղթում նրան։ Այստեղ են ասել էլուր, բայց դե այդպես։ Փաստորեն դեռ կա։ Իր կյանքի ընթացքում նա վերապրել է 1918 թվականի իսպանական գրիպի համաճարակը եւ 1936-ից 39 թվականների քաղաքացիական պատերազմը, այսինքն կարելի ասել։ Եվ նաեւ բոլոր արհավիրքները, որոնք եղել են 20-րդ դարում, ինչերի միջով ասես անցել է այս տատիկը, մի խոսքով։ Երկարակյաց ու Արճասեր տատիկներին իհարկե մաղթենք, որ շարունակեն նույն ոգով, օրինակ վերցնենք իրենցից շատ հաճախ, դրա անհրաժեշտությունն էլ կա եւ տրամադրությունը այս պահին եկեք բարձրացնենք հաճելի երաժշտությամբ։ Տադամ տամ տադամ տամ Մարիոյի չէ, ուրիշ։ Ամեն անգամ այստես հոլովակը դիտելիս միշտ մտածում եմ, որ այսինքն միայն այս պահին եմ մտածում, որ ես չէի ուզենա պահապան հրեշտակ լինել եւ մեղքս գալիս է այդ խեղճ պահապան հրեշտակը, որ իմ տարածքում է, կներես ասում եմ եւ անցնում ենք առաջ։ Բայց իրականում շատ ուրախ ռիթմերով սկսեցինք առավոտը, իսկ հիմա շարունակենք նորությունները։ Թայլանդի իշխանությունները մտադիր են հարկ սահմանել զբոսաշրջիկների համար։ Գումարի չափը դեռ վերջնական հաստատված չէ, տատանվում է 3-ից 10 դոլարի սահմանում։ Կարգավորումը կգործի միջազգային չվերթների վերականգնումից հետո միայն, հարկը կներառվի արվիատոմսի, գնի մեջ, իսկ թե ցամաքային կամ ծովային տրանսպորտով ժամանող զբոսաշրջիկներից ինչպես կգանձվի այս գումարը, դեռ հստակված չէ։ Այո, հստակեցված չէ, իսկ Զամբիայի հյուրանոցներից մեկի մշտական այցելուներից մեկը, անիջան,
Այո, փիրիկն է։ Փիրիկն է։ Փիրիկն, ու փիրիկ, փիրիկ։ Կենթանին հանգիստ մտնում է հյուրանոց, որպեսի մոտենա իր սիրելի մանգոյի ծառին։ Հիմա տեսնում ենք։ Հյուրանոցի աշխատակիցները նշում են, որ վայրի մանգոներ շրջակայքում էլի են աճում, բայց փիրը սիրում է այս հենց հյուրանոցի ներսի ծառը եւ հաճույքով ճաշակում է այս ծառի պտուղները, այսպես ասած։ Արդեն սովորություն է դարձել փողոքի համար օգտվել հյուրանոցի մանգոից։ Ընդ որում նա միշտ նախընտրում է նույն երթուղին եւ անգամ օտարների ներկայությունը լուսանկարչական ապարատների լույսերը նրան չեն շեղում իր բռնած ճանապարհին։ Գնում է մարդը իր մանգոն ուտելու, մարդը։ Ես մարդը էլի, հա, ես շատ կուզեի հայտնվել այդ հյուրանոցում գոնե այդ պահին 5 րոպե ուղակի փղիկի կողքին լինելու համար։ Դե ինձ բարյախորժակ բոլոր փղիկներին մենք անցնում ենք առաջ Աֆրիկայից տեղափոխվենք Եվրոպա եւ բացահայտենք Նիդերլանդական մեծ եւ փոքր քաղաքների գրավչությունը, որտեղ ցավոք փղիկներ փողոցներում դժվար տեսնենք։ Մոլորակի շուրջ էջի ներկայությամբ եւ օկնությամբ եւ անվտանգ գնացինք։ Հովանավորությամբ նաեւ այս դեպքում Նիդերլանդներ գնացինք։ Մի մեծ պտույտ Նիդերլանդներում ոչ պաշտոնապես հայտնի որպես Հոլանդիա։ Նիդերլանդների ամենաթովիչ խաղաղ եւ գողտրիկ բնակավայրերի շարքից հաջորդիվ։ Նիդերլանդների ամենաթովիչ գյուղերից մեկը տեսնելու համար պետք է մեկնել հյուսիսային Հոլանդիա նահանգ։ Կոկիկ և կանաչազարդ գյուղակ, որ մշտապես գրավում է զբոսաշրջիկներին։ Brook in Waterland։ Բրուկ գյուղակում խաղախանգիստ վայելել կոգնեն նավակով զբոսանքն ու թովիչ պուրակների անդորը։ Գյուղի գողտրիկ միջավայրն ու խաղաղ կյանքը մոռացնել են տալիս ժամանակի զգացողության, առօրյա կյանքի երուզերի և շտապողականության մասին։ Հոլանդական ջրային գյուղակի մասին առաջին անգամ հիշատակվել է 13-րդ դարի երկրորդ կեսին։ 16-րդ դարից սկսած Brook in Waterland-ն ակտիվորեն ներգրավված է եղել ձկնաբուծության և ծովային առևտրի մեջ։ Պատահական չէ, որ այս գյուղում է գտնվում ծովագնացների հովանավոր Սուրբ Նիկոլասի եկեղեցին։ 17-րդ դարում ձկնորսությունը մասամբ տեղը զիջում է անասնապահությանը և սկսում է զարգանալ կացնամթերքի արտադրությունը։ Կացնեղենը մայրաքաղաք Ամստերդամ էին տեղափոխում նավակներով։ Հայտը տնակներով գրավիչ Բրուկ գյուղակը զբոսաշրջիկներին հայտնի է դառնում 1800-ականներից հետո։ Այն շուտով գրավում է նաև հեղինակավոր և հայտնի մարդկանց ուշադրությունը։ Աստղաձև արտասովոր գյուղաքաղաք, ամենահայտնի և դիտարժան անկյուններից մեկը Նիդերլանդներում և ամենատպավորիչ ամրոցային բնակավայրերից մեկը Եվրոպայում՝ Նարդեն։ Նարդենի պատմական հատվածը, որ կառուցվել է 13-րդ դարում, մոտ 7 դար շարունակ ռազմավարական կարևոր նշանակություն է ունեցել և քարտեզի վրա նշվել որպես պաշտպանական կետ Հոլանդիայի, Գերմանիայի և Անգլիայի միջև պատերազմների ընթացքում։ Իսկ սկզբանե Նարդենն Ամստերդամի հետ կապող ուղին մեկն էր միայն արևելքից։ Հենց դրանով էլ բնակատեղին դարձել է ռազմավարական յուրօրինակ բերդաքաղաք։ 17-րդ դարում Լյուդովիկոս 14-րդի ձեռքում հայտնված Նարդենը կրկին հետ վերադարձնելուց հետո հոլանդացիները գյուղաքաղաքը նորովի շրջապատեցին ամրակառույցներով, որոնք պահպանվել են առ այսօր։ Ներկայումս աստղանման Նարդենը հրճակվել է որպես պատմամշակութային հուշարձան։ Ուրկ գյուղաքաղաքը Նիդերլանդների խոշորագույն ձկնորսական նավատորմն է հյուսիսային ծովում։ Ուրկը որպես փոքրիկ ձկնորսական գյուղակ հայտնի է դարձել 966 թվականից, իսկ սկզբանե այն տեղակայված էր համանուն կղզու վրա, ուր հնաբնակների հավաստմամբ կային նաև 4 այլ գյուղեր։ Սակայն ժամանակի ընթացքում կղզին հետ ստե հեղեղվում է, իսկ տեղաբնակները տեղափոխվում են ավելի վերև։ Ուրկի ձկնորսները մշտապես բախվել են ծովային վտանգների, սակայն երբեք և ոչ ոք չի լքել հարազատ բնակավայրը։ 1865 թվականը ուրկի պատմության մեջ դաջվեց որպես սգո օր, երբ ծովում խորտակվեցին 343 տեղացի ձկնորս։
1944 թվականին ուր կզավթեցին գերմանացիները, սակայն մեկ տարի անց այն կտկին հոլանդացիներին էր։ Իսկ 1986 թվականից ի վեր ափամերձ ուր կպատկանում է Նիդերլանդների ամենաերիտասարդ մարզին՝ Ֆլեյվոլանդին։ Ծովափնյա ուրկում այսօր ապրում է շուրջ 17,000 բնակիչ։ Իր լողափերով, ձկնամթերքով և խաղաղ միջավայրով գայցակղող ուրկը տարեկան հյուրընկալում է մոտ 500,000 զբոսաշրջիկ։ Եվրոպայի ամենագեղեցիկ գյուղերի հնգյակում է ներառված Բուրթանժը, Գրոնինգեն նահանգում, Գերմանիայի սահմանինքից։ Գյուղն առավել հայտնի է իր աստղաձև բերդային հատվածով, ֆորտով։ Այն կառուցվել է 1593 թվականին, արքայազն Ուլյամ առաջինի օրոք, իսպանական լծի դեմ հոլանդական ապստամբության տարիներին։ Բուրթանժը որպես բերդամաս կիրառվել է մինչև 1851 թվականը, ապա այն փոխանցվել է տեղական համայնքներին և Բուրթանժը դարձել է սովորական գյուղ, անսովոր շրջակայքով և հարուստ անցյալով։ Ներկայումս Բուրթանժ գեղատեսիլ գյուղակում բնակվում է մոտ 500 մարդ, սակայն այստեղ ավելի հաճախ կարելի է հանդիպել զբոսաշրջիկների և լուսանկարիչների։ Բուրթանժ գյուղն իր աստղաձև ամրաշինությամբ համարվում է հուշահամալիր թանգարան, բաց երկնքի տակ։ Նիդերլանդների այցեքարտերից մեկը, որն անվանում են Թանգարանային գոտի, բաց երկնքի տակ, Զանսեսխանս։ Զանսեսխանսում կարծես ցուցանմուշների նման բաց երկնքի տակ կանգնած են առայսօր պահպանված և գործող ջրաղացներ, 17-ից 18-րդ դարերի տնակներ և հողմաղացներ, ինչպես նաև փայտաշեն կոլորիտային կառույցներ, որոնց մեծ մասը վերածվել է որպես թեմատիկ թանգարանի։ Զանսեսխանս գյուղակի բոլոր այցելուները կարող են այցելել հին պանրի գործարան, կամ ասենք հոլանդական ավանդական կոշիկների կամ պանիրների բազմազան հավաքածուների թանգարաններ, ուր ցուցանմուշների հետ մեկտեղ կարելի է նաև տեսնել պատրաստման ողջ գործընթացը։ Ցանկության դեպքում անգամ կարելի է մասնակցել վարպետաց դասերի։ Կողտրիկ և հետաքրքրաշարժ Զանսեսխանս այցելելու լավագույն ժամանակահատվածը համարվում է ապրիլից հոկտեմբեր ընկած շրջանը։ Զբոսաշրջիկների հոսքն այս ամիսներին անհամեմատ շատ է։ Իսկ եթե ցանկանում եք մուտք գործել պանրի, հողմաղացի կամ կոշիկների բոլոր թանգարաններն անխտիր, ապա պետք է յուրաքանչյուրի համար վճարել 3 եվրո։ Այս դեպքում առավել շահավետ տարբերակ է Զանսեսխանսի քարտը, որի համար կվճարեք 15 եվրո և կայցելեք ուր կամենաք։ Նիդերլանդական պատմամշակութային գողտրիկ բնակավայրեր։ Քանի դեռ չունենք ֆիզիկապես ճամփորդելու հնարավորություն, մոլորակի շուրջը շատ ավելի թանկ ու կարևոր է դարձել բոլորիս համար, որովհետև անվճար, ապահով, հանգիստ ու խաղաղ կարող ենք լինել ցանկացած կետում աշխարհի։ Իսկ այս պահին գանք բնությունից տրված նվերներին, քանի որ եղանակը շատ տարբեր է լինում և երբեմն բերում է ոչ ցանկալի անակնկալներ, մերձբացյան երկրներում, Ռուսաստանի և Բելարուսի հյուսիս-արևմտյան մի շարք շրջաններում պատկերացնում եք ձմեռը վերադարձել է, այո, բացարձակ ուրախանալու առիթ չէ իմ համար, բայց շատ-շատ մարդիկ երևի թե դրան սպասում էին, իհարկե։ Խնդրեմ, հիմա տեսնում ենք էկրաններին Բաուսկա և Դաուգավալ քաղաքներում, երբեք տարվայի շրջանում ձյուն չեն տեղացել։ Իսկ երկրի մի շարք այլ քաղաքներում, ինչպես օրինակ Ռեզենկեում և Ալյուքսնեյում, այսին ձյուն տեղացել էր մեկ անգամ ընդամենը, դա եղել էր 1990 թվականի մայիսի 19-ին, ինչպես տեսնում ենք, մի քանի օր շուտ է ընդամենը եղել, բայց 30 տարի անց, այո, 30 տարի անց,
նույն շրջանում մոտավորապես մի քանի օր անց։ Դե ինչ, ցանկանանք իրենց իհարկե տակ բաճկոններ եւ անցնենք առաջ։ Մենք էլ ունենք Աշոտսկ Հայաստանում, Աշոտսկում մայիսի 10-ին էր ձյուն տեղացել, այնպես որ մենք էլ ունենք զարմանալու առիթներ, չնայած Աշոտսկի եղանակին միշտ յուրատուկ ենք վերաբերվում, դեռ միշտ ենք սուրտը։ Գագիկ Սոյանյանը գրել էր, որ սա եւս Հայաստանի համար աննախադեպ երևույթ է, իսկ թե ինչպիսի օր է սպասվում մայիսի 14-ին, արդեն կներկայացնի մեր գործընկերուհի Մարիամը, տեսնենք թե ինչ եղանակ է այսօր մեզ։ Բարի լույս, Մարիամ։ Բարի լույս։ Հուսամ, որ ջերմ լուրերով ես այսօր մեզ հետ։ Ոչ, մեզ մոտ անձրևներ են լինելու, ցուրտ է լինելու։ Հետո։ Չէ, ուղղակի ուզում եմ կատակեմ քեզ հետ։ Ահա, շատ լավ, վայ։ Շատ լավ, տեսելուց մի ուրախն եմ, ուզում եմ ասել օրինակ անձրևներ, ճիշտ ուրախան։ Լավ, ամբողջովին լավ օր եմ սպասում։ Ջերմ տակ, լավ օր։ Ապրես, մի ամբողջ 3 ամիս անձրև էր, էլի քան լավ էր, ռոմանտիկ։ Սերգեյ, ասած բորբոսնել ենք արդեն։ Դե լավ, լսում եմ, Հանրապետության տարածքում այսօր եղանակը կպայմանավորվի անտիցիկլոնի ազդեցությամբ, սպասվում է առանց տեղումների եղանակ միայն Սյունիքում եւ Արցախում, կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Օդիջերմաստիճանն այսօր էապես չի փոխվի։ Արցախում կեսօրից հետո առանձին վայրերում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Ստեփանակերտում ցերեկը կգրանցվի 20 աստիճան տաքություն, գիշերը 8։ Սյունիքի մարզում կեսօրից հետո առանձին վայրերում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Մեղրիում ցերեկը կլինի 26 աստիճան տաքություն, գիշերը 12, Կապանում ցերեկը կլինի 24 աստիճան տաքություն, գիշերը 8, Գորիսում ցերեկը կգրանցվի 17 աստիճան տաքություն, գիշերը 5։ Վայոց ձորի մարզում տեղումներ չեն լինի, Ջերմուկում ցերեկը կգրանցվի 15 աստիճան տաքություն, գիշերը 2, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը կլինի 24 աստիճան տաքություն, գիշերը 10։ Գեղարքունիքի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, Մարտունիում ցերեկը կլինի 16 աստիճան տաքություն, գիշերը 2, Գավառում ցերեկը կլինի 16 աստիճան տաքություն, գիշերը 1, Սևանում ցերեկը կլինի 15 աստիճան տաքություն, գիշերը 3։ Կոտայքի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, Հրազդան քաղաքում ցերեկը կգրանցվի 17 աստիճան տաքություն, գիշերը 2, Աբովյան քաղաքում ցերեկը կգրանցվի 21 աստիճան տաքություն, գիշերը 7։ Արարատյան դաշտում սպասվում է առանց տեղումների եղանակ, ջերմաստիճանը կբարձրանա, Արարատի մարզի Արարատ քաղաքում ցերեկը սպասվում է 25 աստիճան տաքություն, գիշերը 9, Արտաշատ քաղաքում ցերեկը կգրանցվի 24 աստիճան տաքություն, գիշերը 8։ Արմավիրի մարզի Արմավիր քաղաքում ցերեկը սպասվում է 24 աստիճան տաքություն, գիշերը 8, Վաղաշապատ քաղաքում ցերեկը կգրանցվի 25 աստիճան տաքություն, գիշերը 9։ Արակածոտնի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, Աշտարակ քաղաքում ցերեկը սպասվում է 23 աստիճան տաքություն, գիշերը 9, Ապարանում ցերեկը կլինի 15 աստիճան տաքություն, գիշերը 2։ Տավուշի մարզում տեղումներ չեն լինի, Իջևանում ցերեկը կգրանցվի 24 աստիճան տաքություն, գիշերը 9, Դիլիջան քաղաքում ցերեկը կգրանցվի 20 աստիճան տաքություն, գիշերը 5։ Լոռու մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, Վանաձոր քաղաքում ցերեկը կլինի 20 աստիճան տաքություն, գիշերը 2, Տաշիրում ցերեկը կլինի 17 աստիճան տաքություն, գիշերը 1։ Շիրակի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, Գյումրիում ցերեկը կլինի 20 աստիճան տաքություն, գիշերը 2, Աշոտսկում ցերեկը կլինի 15 աստիճան տաքություն, գիշերը 0։ Անդրադառնանք Մայրաքաղաքին, սպասվում է առանց տեղումների եղանակ, Քամին հարավային է 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 670 մմ սնդիկի սյուն, օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 52%, օդի ջերմաստիճանը Շենգավիթում եւ Կենտրոնում ցերեկը սպասվում է 25 աստիճան տաքություն, գիշերը 10, Ավանում ցերեկը կլինի 23 աստիճան տաքություն, գիշերը 8։ Եղանակային կախատեսումներ մեզ մոտ այսպիսին էին, Անահիտ Անի։ Շնորհակալություն Մարիամ, քեզ մաղթում ենք հաճելի օր, ինչպիսներ եղանակը կարծես թե։ Այսօր իմիջայլոց իմ բախտը վերես, դուք երկուսդ եք եւ ես ձեր անունները չշփոթեցի։ Ոնց է ասացիք, այո, այսօրն էլ եկավ։ Հրաշալի Մարիամ ջան, քո անունը դե ամփոփելու եթե այն։ Կտեսնենք հաջորդ շփաթ, չէ, կամ էլ ուրփաթ։ Փաստելին։ Իսկ մենք շնորհակենք նորությունները։ FIFA-ի դե բաբորինց կամ քեզ ասեր Գոր կամ Սերգեյ։ Այ դա արդեն խնդիր կներ, այո։ The best մրցանակաբաշխությունն այս տարի չի կայանա, the best-ը որը բացահայտում է ֆուտբոլային աշխարհի այդ տարվա լավագույններին, պետք է կայանար սեպտեմբերին, միջոցառման չաղարկման պատճառը, կարծում եմ բոլորը դե գուշակում է, կրկին կորոնավիրուսն է։ Իսկ Լեհաստանում, սիրելի ընկերներ, իսկ ավելի կոնկրետ Լեհաստանի Սենատի փոխնախագահին COVID-19-ի համավարակը ստիպել է փոխել աշխատանքը կամ ավելի ճիշտ կլինի ասել վերադառնալ իր իրական մասնագիտությանը։
Ստանիսլավ Կարչևսկին մասնագիտությամբ վիրաբույժ է, նա հրաժարական է տվել, որպեսզի կրկին իր մասնագիտությամբ աշխատի օգնելով համավարակի ժամանակ գերծանրաբեռնված աշխատող իր գործընկերներին։ Ես հրաժարվում եմ խորհրդարանի փոխոսնակի պարտականություններից, բայց ես չեմ հեռանում քաղաքականությունից, երեկ հայտարարել է Կարչևսկին։ Նա հայտնել է, որ կվերադառնա Պելիցա քաղաք, իր նախկին աշխատավայր։ Կարչևսկին կատակել է, որ Գայլին անտառը միշտ ձգում է։ Նա հավելել է նաև, որ ընկերները ողջունել են իր քայլը և ինքն էլ որոշումն ընդունելուց հետո իրեն զգում է ինչպես ձուկը ջրում։ Մի անգամից զգացվում է, որ մարդը կենթանիներին սիրում են, բոլոր օրինակները կենթանական աշխարհից են, գալ ձուկ եւ այլն։ Դե ինչ, Կարչևսկի, ես աչք ու դու լույս հոգիս, ես ձուկ ու դու ջուր հոգիս։ Մեր օրերում կարծես թե իրոք դժվար է գտնել այնպիսի ազնիվ քաղաքական գործիչ, որի համար առաջնային իր հայրենակիցների բարօրությունն է, բայց փաստորեն այսպիսի մարդիկ էլ կան։ Լավ, եկեք քաղաքականությունից այս պահին տեղափոխվենք աշխատաշուկա, պարզելու թե որ մասնագիտություններն են, որոնցով տղամարդիկ երբեք չեն զբաղվում եւ ինչու տղամարդիկ ստացվում է, որ մենք տղամարդկանցից մի քիչ այսօր կարող ենք բան բասել, որովհետև նրանք էստեղ չեն։ Կարծրատիպային մասնագիտություններ մեր եթերում։ Աշխատանքը գեղեցկացնում է մարդուն, և շատ հաճախ հենց մարդն է գեղեցկացնում աշխատանքը։ Աշխատաշուկան լայն է ու բազմաժանր, ընտրությունը ըստ մասնագիտության և կրթության։ Թվում է, թե ամեն բան շատ պարզ է, սակայն արի ու տես, որ կան աշխատանքներ, որտեղ բացի կրթությունից և աշխատելու ցանկությունից հաշվի են առնում նաև սեռը։ Ծննդատներում վստահաբար շատ եք հանդիպել նրանց։ Նրանց շարքերում հիմնականում կանայք են։ Իհարկե, տրամաբանորեն նորածնին հենց մայրական բնազդով մարդ է պետք, որ խնամի, գուրգուրի, մինչև մայրիկը կազդուրվի ու պատրաստ լինի փոքրիկին խնամելու։ Հաճախ նրանց ասում են նախամայրիկներ, իսկ բժշկական ոլորտում մանկաբարձներ։ Թվում է, թե խաղուպար է երեխա խնամելը և կին լինելը բավական կլինի գործին տիրապետելու համար, սակայն մանկաբարձները ամենապատասխանատու մասնագետներն են։ Նրանց գրկում մանկիկները գտնում են կորցրածքունն ու սպասում մայրիկի գրկախառնությանը։ Ճաշիկ լուտում ենք, ասմունքում ենք, արամիկ, բաց թող անի մազերը, իսկ հիմա քնի ժամը։ Այս արտահայտությունները հնչում են մանկապարտեզներում բացառապես կին աշխատողների կողմից։ Միշտ ծնողները աշխատում են, այդ ընթացքում մանկապարտեզում հոգատար դաստիարակները երեխաներին սովորեցնում են տարբեր պիտանի բաներ։ Գոնե Հայաստանում մանկապարտեզի դաստիարակների շարքում չեք հանդիպի տղամարդկանց, այս մասնագիտությունը ևս կարծրատիպային է և իգական սեռի մենաշնորհ է։ Վստահաբար դրսում շատ հանդիպած կլինեք տարիքով տղամարդկանց, որոնք մաքրում են այգիներն ու խնամում կանաչ գոտիները, սակայն փորձեք մտաբերել որևէ հիմնարկ, որտեղ սենյակային մաքրությունն ապահովում են արական սեռի ներկայացուցիչները։ Սա չգրված օրենք է, կամ գուցե տարիներով ամրացած սովորույթ, սակայն որպես կանոն կանայք են կատարում մաքրուհու գործը և աշխատանքի վերցնելիս հենց նրանց է տրվում նախապատվությունը, եթե իհարկե գործատուն չի պահանջում օտար լեզվի իմացություն, որը չգիտես թե երբ ինչ առիթով պետք է նպաստի սենյակային փոշեզրկմանը։ Գեղեցկության սրահներում տղամարդ վարսավիրների պակաս թերևս չկա, ավելին, նրանք հաճախ ավելի լավ են հասկանում, թե ինչ է ուզում կինը և ինչը կարող է գոհացնել հակառակ սեռին, մինչդեռ մատների հարցում տղամարդիկ նախընտրում են միայն գնահատել խնամված ձեռքի տեսքը։ Մատնահարդարների ոլորտը ևս գրավել են կանայք, գուցե պատճառն այն է, որ կինը տարբերում է վարդագույնի առնվազն 3 երանգ, իսկ տղամարդու համար մուգ վարդագույնն արդեն մանուշակագույն է, ով իմանա։ Դեմքի խնամքի հազար ու մի գաղտնիքներ, որոնք կնոջը հաղորդում են ավելի թարմ ու գեղեցիկ տեսք, դեմքի հետ կապված խնդիրներ հանդիպում են շատերիս մոտ, և այդ բարդ խնդրի հետ հաշվեհարդար տեսնելիս մեզ օգնում են կոսմետոլոգները, որոնց շարքերում ևս չեք հանդիպի տղամարդկանց։ Սալոնային աշխատանքից տղամարդիկ ընտրել են միայն վարսահարդարի աշխատանքն ու մյուս գործառույթները նվիրել կանանց։ Գեղեցկության մրցույթներից հետո բարետես արտաքինի պահանջով գործավարները գրավում են երկրորդ հորիզոնականը։ Հայտնի արտահայտություն է, պահանջվում է բարետես արտաքինով 3 լեզվի իմացությամբ գործավարուհի։ Հատկապես արական սեռի ներկայացուցիչները նախընտրում են, որ իրենց ընդունարանում լինի բարետես արտաքինով երիտասարդ կին, որը կպատասխանի զանգերին, կընդունի հյուրերին և կհիշեցնի գործնական հանդիպումների մասին։
դեռ հնում, երբ տղամարդիկ վերցնում էին գերանդին ու որդիների հետ գնում արտը հնձելու, կանայք աղջիկ երեխաներին սովորեցնում էին կարել, ասեղնագործել, գործել։ Այդպես ավանդույթի ուժով գորգագործությունը ևս կանանց մասնագիտությունն է։ Կնոջից կնոջը փոխանցվող այս արհեստը տարիների հետ դարձել է մենաշնորհային, և թեկուզ տղամարդիկ հասկանում են նախշերի իմաստը, պատմությունն ու նշանակությունը, սակայն թելին կյանք տալու գործում կնոջ մատներն են արարողը։ Այս մասնագիտությունները բաժանվել են ըստ ազգային մենթալիտետի և սովորույթի, և չնայած նշված աշխատանքներով զբաղվում են միայն կանայք, սակայն վստահաբար դեմ չէին լինի տղամարդ գործընկերոջ հետ համագործակցությանը, այնպես որ ամեն բան ձեր ձեռքերում է և հատկապես ցանկությունն ու կամքը։ Շուշան Ասատրյան, Առավոտը Շանթում։ Երևի թե պիտի բոլորս համաձայնենք այդ մտքի հետ, որ 21-րդ դարում վաղուց ժամանակն է կոտրել բոլոր կարծրատիպերը և զբաղվել այն մասնագիտությամբ, որը ավելի մոտ է ձեր սրտին, ձեր նախասիրություններին, առհասարակ ձեր ցանկությանը, ու միայն այդ դեպքում հնարավոր կլինի հաջողել անկախ նրանից, կինեք դուք թե տղամարդ։ Ես շատ կարևոր եմ, որ դուք մենակ չլինեք այս պահին մեր եթերում, սիրելիներս, երկի պրեմիերա, մենակ չես, Սոֆի Մխեյան, լուսավոր դրական էներգիայով լի մի հոլովակ, եկեք միասին մեր եթերում այսօր պրեմիերա անենք, որից հետո… Իսկ հետո անակնկալ է սպասում բոլորին։ Մնացեք մեզ հետ։ Մենակ չես, մենք էլ մենակ չենք այս պահին տաղավարում, քանի որ սիրով միանում ենք հենց իրեն, Սոֆի Մխեյանին։ Բարի լույս, Սոֆի, դու մեզ լսում ես։ Բարի լույս, բարի լույս։ Ինչպես միշտ, ուրախ, պոզիտիվ, գունավոր, արևոտ մարդուկ, և այդպիսի էլ, հենց այդպիսին էլ տեսահոլովակն է, նախ շնորհավորում ենք։ Շատ շնորհակալ եմ, շատ։ Կարծում եմ շատ դրական է ստացվել և հատկապես մեր առավոտյան ֆորմատի համար, նոր լիցքեր տվեց և մենք էլ լցվեցինք այդ էներգիայով։ Սոֆի, մի փոքր կխոսես հենց երգի բուն մասին, ինչպես ծնվեց գաղափարը, ինչու հենց դու, դրոն և տարբեր ընտանիքներ։ Մեծ սիրով ևս մեկ անգամ ողջունում եմ ձեզ, ողջունում եմ ամբողջ անձնակազմին, Շանթ հեռուստաընկերության և իհարկե բոլոր այն մարդկանց, ովքեր հենց հիմա դիտում են բարի լույսը, իհարկե կպատմեմ, շատ հետաքրքիր էր գաղափարը, ինչպես բոլորս, ես էլ մեկուսացված էի տանը, ու մոտ 25 օր, երևի արդեն մոտ 30 օրվա, հայս, շեմին, տխուր էի, լուր էի, դե ամեն դեպքում մեկուսացված վիճակը ոչ այնքան հաճելի, ինչպես բոլորս, այո, հույզեր էր արթնացնում, և պարզապես մի օր այսպես որոշել էի, որ չէ, երևի պետք է սկսել աշխատել, պետք է զբաղվել, ինչ-որ հետաքրքիր մի բան, նոր անել, և զանգահարեցի Տեր Հովային, հարություն Տեր Հովակինանին, ում հետ ունենք բազմաթիվ արված աշխատանքներ, և այսպես պարզապես առաջարկեցի ու խնդրեցի նրան, եթե ինչ-որ երաժշտություն կա, մեղեդի, որ կարող է ուղարկել ինձ, ուղարկի։ Ասեց շատ լավ, երկու օր անց ինձ ուղարկեց հենց այս մեղեդին, մենակ չեսի, և ասաց, որ այս երգը մոտ 4-5 տարի առաջ RP-ի հետ, Highway Band-ի մեր շատ սիրելի երգչու, համահեղինակներ են, և այն ժամանակ այդպես ծնվել է և դրել են մի կողմ, որովհետև ոչ մեկ հետաքրքրված չի եղել։ Ես անկեղ պիտի խոստովանեմ, որ առաջին հենց զգացողությունը մեղեդին լսելուց ինձ մոտ այնքան դրական մեղեդին ելևէջները դրական էմոցիաներ արթնացրեցի, որ ես միանգամից այսպես ինչ-որ ժպիտ ու սեր եկա, ասեցի շատ լավ, անհապաղ զանգահարեցի մեր շատ սիրելի Ավետ Բարսեղյանին, տաղանդավոր են կերոչ եմ։ Եվ նա ասաց, դու մենակ չես, Սոֆի, ես քեզ հետ եմ, կգրեմ։ Միանշանակ, բայց մի քիչ էլ պատմությունը ուրիշ ձև է, այսպես խնդրեցի, որ նայել ևս իր տարբերակը եթե լինի առաջարկի, և մոռացա դրա մասին։ Ինչ խոսում եմ, խոսում եմ մոտավորապես 10 օր առաջ կատարվելիք, այսպես արագ կապված ամեն ինչի հետ, և անցավ դրանից 2-3 օր, ապրիլի 24-ան այդ իրադարձություններն էին, եղանակը ասում եմ ոչ հաճելի, անձևով, և ես պարզապես առավոտյան երթվում եմ, այսպես
շատ արագ, ոնց էս արթնանում, լուսավորված, հա, այսպես արթնացա, աչքերս բացեցի ու հասկացա, որ ես պիտի տեսահոլովակ ունենամ այս երկի հիման վրա եւ այն պիտի լինի միայն թրչող սարքով, այսինքն ես այսպես պատկերը ամբողջովին տեսել էի արդեն, եւ պիտի թռնի ու գնա տարբեր պատշգամբներ, նկարի բարևները վերցնի, իրենց ջերմությունը, խոսքերը դեռ չգիտեմ ինչ էր լինելու։ Այդպես ոգևորված այդ մտքից միանգամից զանգահարեցի Ավետին, Ավետ կիսվեցի, հա, իմ ոգևորությամբ, ասում գիտես այսպիսի մտքով եմ արթնացել, դե ավոն ասեց հրաշալի գաղափար է, ինձ ոգևորեց, ինքն էլ ոգևորեց, ասեց դե լավ եղի։ Երկու օր անց զանգահարեց, ասեց արի երկը տար, ես գնացել եմ, վերցրել եմ ուրեմն խոսքերը, խոսքերի մեջ պիտի խոստովանեմ, որ ընդամենը մեկ խոսք է փոխվել, որովհետև կար հետաքրքիր ես բացահայտում ասեմ, փակված տանը, ես խնդրեցի, որ ավոն այդ փակված տանը փոխի, որ ինքը ավելի արդի լինի, որովհետև շատ հնարավոր է, ասա Աստված առաջ, այսի շուտով մենք փակված չենք լինի տանը, եւ այդ նախադասությունը փոխենք եւ հերու կամ մոտ լինենք, այս տրամաբանությունը եղավ։ Մի խոսքով, բայց ես այդ ամենին զուգահեռ շատ արագ արդեն զանգահարում էի բոլոր ընկերներիս, գոլեգաներիս, այսպես ոգևորված իմ ես գաղափարով, ասում գիտեք, այսպիսի միտք ունեմ, կարող եմ գալ ձեզ հետ դրոնով նկարվել։ Այսպիսի միտք ունեմ, դուրս եկեք պատշգամբ։ Մի քանի րոպեով եւ ամեն ինչ կստացվի։ Եթե չեմ սխալվում, մենք կապի խնդիր ունենք, հա, այս պահին։ Ուղիղ եթերը եւ դրա հետեւանքները։ Բայց վստահ եմ, որ Սոֆին ասում է, այսպես բոլորը հավաքվեցին, ստացվեց հոլովակը, ստացվեց նաեւ պրեմիերա Սոֆի այսօր մեր եթերում եւ մենք քեզ մաղթում ենք միմիայն հաջողություն։ Վստահ ենք, որ իսկապես, եթե բոլորը ստանը փակված են, ապա կարող են նաեւ լինել դրական գաղափարներ, որոնք ծնվեն եւ կարողանան ուրախացնել բոլորին։ Այո, ստեղծագործել փաստորեն հնարավոր է ցանկացած իրավիճակում։ Մենք վերադառնանք Սոֆի հետ զրույցին երևի թե շատ շուտով, մինչ այդ անցնենք առաջ։ Հրապարակվել է Իվ Սեն Լորանի եւ նրա աշխատանքների մասին գիրք։ Այն բացահայտում է ֆրանսիացի կուտյուրիեի նորաձևության ոլորտում ունեցած ներդրումը։ Նախագծի հեղինակը Լորեն Բենայմը ներկայացրել է Իվ Սեն Լորանի 100 ամենավառ եւ նորարարական հագուստները, Մոնդրիանաս գեստից մինչեւ կանացի սմոքինգ։ Նույն հեղինակն ավելի վառ ներկայացրել էր Կոկո Շանելին, Շանելը կանանց ազատություն է առաջարկել, իսկ Իվ Սեն Լորենը նրանց իշխանություն է նվիրել, գրել է հեղինակը։ Հզոր խոսքեր, ինչ խոսք։ Այո, հզոր խոսքեր եւ հզոր ձայն ես այս պահին լսում եմ, որնից հուշում է, որ մենք ունենք կապ Սոֆի Մխեյանի հետ եւ կարծում եմ այս պահին բացի տեսալվակից նաեւ քննարկենք առհասարակ Սոֆի Մխեյանը։ Վերադառնանք Սոֆի Մխեյան։ Նորից օգտվում։ Ներողություն եմ խնդրում, կատարվեց այն, որ զանգ եկավ եւ ես չի հասցրել անջատել։ Դե ուղիղ եթերը ունի։ Տեխնիկայի բացական կողմեր ամեն դեպքում։ Այո, հասանք այն հատվածին, երբ զանգ տվեցիք ձեր բոլոր ընկերներին, գոհեգաներին եւ դիպեցիք արդեն։ Ընդամենը, այո, վարկյաններ անց գրեթե բոլորը տվեցին իրենց համաձայնությունը եւ ես զուգահեռ ուղակի վարակված այդ գաղափարով արդեն զանգահարեցի իմ կերոջ Հրաչին, խնդրեցի, որ իր թրչող սարքը վերցնի դրոնը եւ մենք պարզապես քաղաքում արդեն այսպես ցուցակով ընկերներիս զանգահարած եւ սպասում ու հա ժամերի գնում էինք իրենց պատշգամբներ, թրչող սարքը բարձրացնում էինք վերև եւ նկարահանում էինք իրենց, նույնիսկ ասեմ հեռավորությունը պահպանվել է մաքսիմում ճիշտ, որովհետեւ օրինակ հա Արամեն եւ Աննան 18-րդ հարկում են եւ ես հեռախոսով ասում եի, ահա թրչող սարքը եկավ, խնդրում եմ տվեք ձեր բարևը, եւ ես նայում էի փոքր էկրանի վրա ուրեմն բարևների հավաքականում է սա կարծես թե։ Այսինքն արել եք ամեն ինչ, որպեսզի ոչ մի օրենք չխախտեք, անգամ սոցիալական հերավորությունն եք պահպանել այս ժամանակ, անգամ դրոնից ոչ միայն իրարից։ Եվ ուրախ եմ, որ այդ ամենը այնքան վարակեց իմ ընկերներին, բոլոր են մարդկանց ու նաև ինձ, որ արդեն երկու օր է, հա, կա համացանցում, YouTube-ում կա երգը դրված,
այնքան բարձր, այնքան դրական, այնքան լավ էմոցիաներ են գալիս երկից տեսահոլովակից։ Դե ինչպիսին երկն ու տեսահոլովակն է, այնպես էլ դրա առաջացրած, առաջացած հետևանքներն ու էմոցիաներն են, բնականաբար։ Իսկ բացի տեսահոլովակից կուզենայի առհասարակ խոսել, Սոֆի ջան, դու ինչպես ես այս ամենին նայում, ինչպես ես տանում, ինչպես ես հաղթահարում, ի վերջո շարունակվում է դեռ արտակարգ դրությունը որոշ վերապահումներով, հա, ինչեր քեզ համար էս ընթացքը, ինչ հասկացար գուցե։ Այ եթե ինձ մոտավորապես կապը հաստատեին 20 օր առաջ, իհարկե իմ դեմքը շատ ավելի տխուր կլիներ, շատ ավելի ամենին դաժան էր, բայց ես ինքս հասկացա, որ պետք է փորձել փոխել, պետք է համակերպվել, ցավոք սրտի այսօր ոչ միայն Հայաստանն է ասվել, այլ ամբողջ աշխարհն է խառնվել իրար, եւ մենք պարզապես պիտի համակերպենք այս ամենով ու փորձենք լավատեսորեն նայելով, իհարկե պահպանելով բոլոր հնարավոր կանոնները, գնանք առաջ ու դրա համար էլ արդեն տրամադրությունս փոխված շատ ավելի այսպես պայծառ եւ բարձր տրամադրությամբ փորձում եմ գնալ առաջ։ Կան ինչ որ գաղափարներ, որոնք այս ընթացքում առաջացել են եւ անհամբերությամբ սպասում եք, որ արտակարգ իրավիճակն ավարտվի, որ իրականացնեք։ Գուցե կան նոր տեսահոլովակների մտքեր, որոնք որ դեռ միտք են շուտով կիրականանան։ Ես շնորհակալ եմ հարցի համար, որովհետեւ պիտի խոստովանեմ, որ ես մի տեսահոլովակ ու երկ ամբողջովին նոր պատրաստ ունեմ արդեն, պահված։ Խոսքը խորոտի երկի մասին է, որը շատ հետաքրքիր եւ նոր ձևով է մատուցված, եւ ես մենակ չեմ տեսահոլովակում։ Տեսահոլովակը եւս նկարահանված է։ Պարզապես երբ սկսեց արտակարգ դրությունը, դա մարտի, հա, մոտ 20-ի կողմերից, ես որոշեցի, մարտի 14-ից ես արդեն ներիս պատրաստ ունեմ, եւ ես որոշեցի, որ այդ երկը դեռ պահեմ, որովհետեւ ինքի տեսակով այնպեսին է, որ ցանկություն կա ավելի այսպես ժամանցային տեղերում հնչի, դու նաեւ պարես, ու կարծում եի, որ տրամադրությունը չէր համապատասխանում այդ երկին։ Դրա համար ես պահեցի այդ երկը, ասես որ ես ունեմ լիարժեք պատրաստ նոր ու վառ ստեղծագործություն, որը անպայման շատ շուտով եւս կլինի եթերում, համացանցում, հուսով եմ ձեզ էլ հյուր կգամ անպայման իմ խորոտիկով։ Իսկ մինչ այդ եւս 10 օրից մայիսի 28-ին ընթարաջ Վարշապարանին ես ունեմ ապարան ստեղծագործության լրիվ նոր տարբերակը, որը միանշանակ կներկայացնեմ իմ հանդիսատեսին։ Այնպես որ շատ նորություններով եւ անակնկալներով ակտիվ Սոֆի, չես դադարում աշխատել։ Սոֆից միայն անակնկալներ սպասենք առաջիկա շրջանում, կարծես թե տարին պլանավորած է եւ ամեն ինչ արված է, անգամ այս կարճ ժամանակում մի ողջ տարվա պլան է կատարված։ Միանշանակ, այնպես որ սպասեք։ Եթե ամեն դեպքում փորձենք մի փոքր հետ գնալ եւ խոսենք այն դժվար շրջանի մասին 20 օր առաջ, հա, ինչպես դուք ասացիք, եթե ինձ միանայիք, երբ պատկերն ավելի խիստ էր, արտակարգ իրավիճակն էր ավելի խիստ ու բարդ, դուրս գալ տանից կարծես թե հնարավոր չէր, եթե չկա շունիկ կամ մթերային խանութ գնալու պատճառ։ Մի փոքր այդ օրերին, հա, վերադառնանք, ինչպես էր անցնում այդ օրերը ձեզ համար, ինչ էր դա ձեզ համար, տանը լինել, չշփվել, ի վերջո հանրային մարդ եք եւ շփման կարիք շատ ունեք, դա վստահ։ Սկզբում ամեն ինչ շատ ավելի հանգիստ էր թվում, բայց երբ անցան օրեր, իհարկե հասկանում ես, որ արդեն նորմալ չէ։ Ես շատ-շատերի պես, գուցե շատ ավելի պարտաճանաչ հավատացնում եմ, ես օրերով չեմ եկել դուրս տնից։ Եղել եմ տանը, նայել եմ տարբեր հեռուստասերիալներ, կարդացել եմ գրքեր, լսել եմ երաժշտություն, ընդհանրապես այն օրակակիցս դուրս չի եկել տանից, ահա, այնպես որ շատ բան վիճակում է։ Ինչն էր ամենաբարձը, հա, այս շրջանում, որն էր այն, որ դա չլիներ, հա, մի քիչ կկարողանայիք, որն էր ամենաբարձը ձեզ համար։ Իհարկե հասկանում ես, որ այդ ջերմությունն ու շփումը հնարավոր ամեն անգամ հարազատ մարդուն գրկելը, այսպես ջերմությունը, որովհետեւ հասկանում ես, որ այնպիսի վիրուս է, որ աստված մի առասց է, դու չգիտես, դու վարակված ես, կարող ես վարակել կամ դիմացինը ինչ վիճակում է, երևի թե այդ ջերմության շփման պակասն է, որը շատ-շատ հետո գիտակցում ես, ու մինչև հիմա էլ, հա, երբ որ երբ մարդուն տեսնում ես ու այսպես ուզում ես կրկել ու հասկանում ես, հա, այդպես, այո, Անահիտ ասած, այսպես
հանգիստամինք դե լավ, ասում ենք մի քիչ էլ սպասենք։ Իսկ եթե դրականի խոսենք, կա մի նոր բան, որ բացահայտվեց, օրինակ Սոֆին Փայլուն խոհարար է եւ հասկացա, որ օ՜, ինչու ես փանկեյքեր չէի պատրաստում միջայս։ Կամ հասկացա, որ պետք չի մտնել այդ տարածք ու այլևս այդ սխալը չի գործի։ Երևի այո, դա հասկացա, որ պետք չի մտնել այդ տարածքը, ամեն դեպքում առիթը չեղա։ Ես շնորհակալ եմ, ես ծնողներիս հետ եմ հիմա բնակվում, հորս եւ մորս, եւ մայրս համեղ պատրաստում էր, եւ ես այդ ժամանակը կամ բան չէի ասում, ես ավելի նայում էի, դիտում էի ամեն ինչ, որ ասացի, իսկ հայրս զբաղվում էր այսպես տեխնիկական այն ամենով, ինչ տան հայրիկը զբաղվում է, այո, սովորաբար։ Այո, այնպես որ ես ավելի շատ փորձում էի լծվել, փորձում էի մեկուսացումը ի օգուտ ինձ աշխատացնել, անգամ այդ սոցիալական ցանցերը ես մոտավորապես 15-ից 20 օր գրեթե ոչ նկար, ոչ լայվեր, հետևում էի բոլորի ընկերներին, ովքեր ինչ են անում։ Իմիջիալը ասեմ, նաև այդ ընթացքում արտակարգ ծնունդ նշեցի, առաջին լայվը, որ հայտնվեցի եթերում, այսպես Instagram-ի, արեցի արտակարգ ծնունդը, եւ այդպես անցավ իմ այս ամբողջ պատմությունը։ Հիմա փառք Աստծո, հնարավորություն կա դուրս գալու, աշխատանք անելու, բայց իհարկե պահպանելով միևնույն է այս բոլոր կանոնները, այո, անվտանգության։ Այո, դիստանցիան, որը շատ կարևոր է։ Շնորհակալություն անչափ Սոֆի ջերմության համար, դրականի համար, կարծում եմ կան տողեր, բարեր, արտահայտություններ, որոնք մեզ հիմա ամենաշատ են անհրաժեշտ, եւ հենց մենակ չեսով դու շատ բան ասացիր, բոլորս էլ հասկացանք, որ իսկապես մենակ չենք, կա այդ արևը, կա այդ բարևը բոլորի կողմից, եւ կարծես միացրեցիր։ Շնորհավորում ենք եւս մեկ անգամ Հոլովակի պրեմիերայի կապակցությամբ, YouTube-յան մեծ դիտումներ ենք մաղթում քեզ, եւ անհամբերությամբ իհարկե սպասում ենք նոր տեսահոլովակներին, որոնց մասին արդեն որոշակի ինֆորմացիա բոլորը լսել։ Ձեզ միայն հաջողություններ ենք մաղթում, շնորհակալություն առավոտը մեզ հետ անցկացնելու համար։ Շատ շնորհակալ եմ ձեզ, շնորհակալություն ինձ այս քանի րոպեն հնարավորություն տալու շփվելու ձեր հանդիսատեսի Շանթի հեռուստադիտողի հետ, եւ իհարկե շնորհակալություն ես եւս մեկ անգամ իմ բոլոր ընկերներին, ովքեր առանց վարանելու իրենց սերն ու ջերմությունը իրենց պատշգամբներից հղեցին մեր ողջ հայությանը, եւ իսկապես բոլորը թող իմանան, որ այո, նրանք մենակ չենք, մենք բոլորս միասին ենք։ Շնորհակալություն Սոֆի անչափ, ձեզ հաջողություն ենք մաղթում եւ հրաշալի օր իհարկե։ Լավ մնացեք։ Իսկ մենք անցնում ենք առաջ, սիրելի ընկերներ, քանի որ արդեն խոսեցինք նորաձևությունից, գաղտնիք չէ, որ պարֆյումը առհասարակ նորաձևության ամենակարևոր, ամենա բաղադրիչներից մեկն է։ Այո, կարևոր բաղադրիչներից մեկն է, եւ այսօր նաեւ Ֆրանսիս Քյուրքչյանի օրն է, ինչպես գիտենք, նաեւ հայտնի եւ ոչ թե այսօր է ծնվել, այլ ուղղակի ծննդյան օրն է։ Նաեւ ինչպես գիտենք, պարֆյումի աշխարհում բավական հայտնի է, եւ այդ պատճառով մենք որոշել ենք այս պահին խոսել իհարկե հայտնի պարֆյումերների մասին, հաջորդ տեսանյութը հենց նրանց է նվիրված։ Ինչ որ Անուշ բույր եմ առնում։ Այն լավագույնը ընդգծում է անհատականությունը, ներկայացնում մեր տրամադրությունը, բնավորությունը, երբեմն մեր մասին պատմելով ավելին, քան մեր արտաքինը։ Այն անվանում են անտեսանելի հագուստ, հրաշագործներ, ովքեր ստեղծում են անկրկնելի բույրեր։ Հայտնի օծաների հագործների մասին հաջորդի։ Դժվար թե Թերիեր Մեսը ենթադրեր, որ 1837-ին իր հիմնած կաշվե իրերի արհեստանոցը կապրի մի քանի դար և կլինի համաշխարային նորաձևության օրենսդիրներից մեկը։ Ֆրանսիական հայտի ապրանքանիշի պատմությունը սկսվում է կաշվե Սանձերի, Թամբերի, Կարքերի նստատեղերի արտադրությամբ։ Ի սկզբանե Թերիեր Մեսի արտադրանքը նախատեսված էր բարձր աշխարհիկ և հարուստ խավի համար։ Ու թեև Թերիեր Մեսը ստեղծեց ընկերությունը, սակայն Հերմես ապրանքանիշը լեգենդ դարձրին նրա ժառանգները. Պայուսակներ, կաշվե աքսեսուարներ, զարդեր, ժամացույցներ, օծանելի կարտադրող ապրանքանիշ, որը Նյու Յորքում ունի նաև օծանելիքի գրադարան բուտիկ, որտեղ ներկայացված են բրենդի ամենահայտնի բույրերը։ Հետո
Հերմեսի առաջին բույրը ներկայացվել է 1951 թվականին, այն կոչվում էր Էուդերմես և նախատեսված էր կանանց համար։ Առաջին օծանելիքները ներկայացնելուց 10 տարի անց Հերմեսը թողարկեց իր կալշե կանացի օծանելիքը, որը բրենդին դարձրեց օծանելիքի աշխարհի առաջատարներից մեկը։ Կալշե օծանելիքի հաջողությունից հետո Հերմեսը մեկը մյուսի հետևից սկսեց նոր օծանելիքներ ստեղծել, հիմնականում յունիսեքս կամ կանացի։ Տղամարդկանց համար առաջին օծանելիքը ներկայացվեց 1970 թվականին Էկիպաժը։ Այսօր Հերմես ապրանքանիշի օծանելիքները վաճառվում են ամբողջ աշխարհի բրենդային խանութներում։ Դրանք համարվում են շքեղության և ինքնաբավության խորհրդանիշ։ Հերմեսի յուրաքանչյուր սրվակ արվեստի փոքրիկ գլուխգործոց է, սկսած կատարյալ և բարդ բույդերի համադրությունից մինչև փաթեթավորում։ Don't save your kisses, pass them around. You'll find my reasoning. 1923 թվականին, երբ Հուգո Ֆերդինանդ Բոսը Գերմանիայի Մեցինգեն քաղաքում հիմնեց աշխատանքային հագուստի և համազգեստի փոքրիկ կարի արտադրամաս, այն հիմնականում համազգեստներ էր կարում ոստիկանների և զինվորականների համար, և ոչ ոք չէր ենթադրում անգամ, որ այն նոր կդառնա աշխարհահռչակ բրենդ։ Հուգո Բոս ապրանքանիշը համաշխարհային ճանաչում ձեռք բերեց Հուգոյի մահից հետո նրա թոռների շնորհիվ։ Որպես օծանելիքի ապրանքանիշ, Հուգո Բոսը հանդես եկավ 1985 թվականին։ Առաջին Հուգո Բոս Number 1 օծանելիքը սպառողի ուշադրությունը գրավեց ոչ միայն իր անվամբ, այլև իր հատուկ համադրությամբ։ Այն արագորեն գտավ իր երկրպագուներին և ճանաչելի դարձավ ամբողջ աշխարհում։ Սրանով էլ սկիրվեց Հուգո Բոս օծանելիքի արտադրությունը։ Սկզբնական շրջանում ապրանքանիշը թողարկում էր միայն տղամարդկանց բույրեր, դրանք առանձնանում էին իրենց թարմ բույրերով։ Հետագայում Հուգո Բոսի արտադրանքը ունենում է այնպիսի յուրօրինակ և սուր համադրություններ, ինչպիսին կարող էր լինել կանաչ խնձորի, ռեհանի և ուրցի բույրերի միավորումը։ Տարիներ անց Հուգո Բոսը, հաջողելով տղամարդկանց համար օծանելիքների արտադրությունում, սկսեց բույրեր ստեղծել նաև կանանց համար. ցիտրուսային նոտաներ, վարդի, վանիլի, փայտի համադրություն, որոնք ստեղծված են համարցակ և վառ անհատականությունների համար։ Hugo man and you Hugo woman. Idol, the new fragrance. Շքեղության, կանացիության և գեղեցկության համադրություն, Lancôme. Ֆրանսիական ապրանքանիշ, որի օծանելիքները և կոսմետիկան ճանաչված են ամբողջ աշխարհում։ Այն հիմնադրվել է 1935 թվականին Արման Տիզանի կողմից։ 6 տարվա հաջող գործունեությունից հետո Lancôme-ն արդեն կայացած էր աշխարհի 30 խոշոր երկրներում։ Lancôme-ը ստեղծման պահին իր հաճախորդներին ներկայացրեց միանգամից 5 օծանելիք, որոնցից յուրաքանչյուրը հետագայում կրկնակի մեդալ ստացավ 1935-ին Բրյուսելում կայացած ցուցահանդեսում։ 20-րդ դարի 60-ական թվականներին ապրանքանիշի ամենատարածված օծանելիքները դարձան Գրիման, 70-ականներին Մաժին ու աղը։ Ընկերության 60-րդ տարեդարձի համար թողարկվեց մեկ այլ հիթ՝ Պոեմ բույրը։ Այսօր ընկերությունը բարձրակարգ կոսմետիկայի և օծանելիքների շուկայի անվիճելի առաջատարներից է, այն արտադրում է ապրանքներ նախատեսված տարբեր տարիքի և կենսակերպի կանանց համար։ Ներկայումս Lancôme օծանելիքի և կոսմետիկայի խանութները ներկայացված են աշխարհի ավելի քան 135 երկրներում։ Lancôme-ն ունի ավելի քան 20,000 խորհրդատու, որոնք անցել են բացառիկ կրթական ծրագիր և կարող են անսխալ օգնել օծանելիքի կամ կոսմետիկայի ընտրության հարցում։ I can. We will. Idol, the new fragrance. 46 տարեկանում նա ավելի քան 100 օծանելիքի հեղինակ էր, անուն, որն ամենահայտիներից մեկն է օծանելիքի աշխարհում, Ֆրանսիս Կուրկչյան։ Ֆրանսիս Նուրհան Կուրկչյանը ծնվել է 1969 թվականին Փարիզում, նրա նախնիները Արևմտյան Հայաստանից են եղել։ Կուրկչյանը փոքրուց հետաքրքրվում էր արվեստով և երազում էր հայտնվել բեմում։ Փարիզի օպերային դպրոցի քննությունը տապալելուց հետո նրան հետաքրքրեց օծանելիքագործությունը։ Ստացավ մասնագիտական կրթություն և արդեն 25 տարեկանում ստեղծեց իր առաջին աշխատանքը՝ Լմել,
Ժան-Պոլ Գոտյեի պատվերով։ Այդ օծանելիքի սրվակն անձամբ ձևավորել էր Ժան-Պոլ Գոտյեն։ Օծանելիքի խորհրդանիշը ֆրանսիական նավատորմի նավաստին է։ Յուրաքանչյուր օծանելիք ստեղծվում է որևէ կոնկրետ զգացմունքի, դրամատրության և ինչու ոչ վայրի համար։ Ֆրանսիս Քուրքչյան։ Ֆրանսիս Քուրքչյանի պորտֆոլիոյի մաս են կազմում հանրահայտ բազմաթիվ օծանելիքներ, ինչպես Lancôme-ի Miracle, Giorgio Armani-ի Armani Manian, Elizabeth Arden-ի Green Tean, Kenzo-ի Kenzogin, Versace-ի Jeans Couture Clément, Davidoff Silver Shadow և այլն։ 2001 թվականին նա արժանացել է օծանելիքի բնագավառի հայտնի վարպետ Ֆրանսուա Գոտիի պարգևին, իսկ 2004-ին պարֆումերային ասոցիացիայի հեղինակավոր ՖԻՖԻ մրցանակին Նարսիսո Ռոդրիգես օծանելիքի համար։ Աշխարհահռչակ նորաձևության տների հետ համագործակցելուց զատ 5 տարի առաջ հիմնել է իր սեփական պարֆումերային տունը՝ Maison Francis Kurkdjian։ Իհարկե այս ցանկը կարելի է շարունակել, շատ-շատ են այն ընկերությունները, որոնք ստեղծում են այնպիսի օծանելիքներ, որոնք դառնում են մեզ համար երևի թե ընտանիքի անդամ, մեզնից անբաժան, շատերիս համար ընտանիքի անդամ։ Շատ լավ գիտենք, չէ՞, որ հիշողությունը միշտ այդ բույրը հիշողությունը։ Ամենահետաքրքիրն այն է, որ մարդիկ, որոնք ստեղծում են օծանելիք, շատ հաճախ չեն օգտագործում առհասարակ օծանելիք։ Հիշում եմ, երբ Ֆրանսիս Քյուրքչյանը մեզ մոտ տաղավարում էր, նույնը նշեց, ասաց, ես բացարձակապես օծանելիք չեմ օգտագործում։ Դե այդպես է, անուշաբույր տեսանյութից անցնենք առաջ, թուրքական նորարարական ընկերություններից մեկը կորոնավիրուսից ամբողջական պաշտպանություն ապահովող խելացի դիմակներ է նախագծել։ Դիմակները լինելու են բազմակի օգտագործման և աշխատելու են արհեստական բանականությամբ։ 4 հատվածից բաղկացած խելացի դիմակները կարողանում են պաշտպանել մարդու դեմքն ամբողջությամբ։ Դրանք կազմված են աչքերը պաշտպանող ակնոցներից, ճակատային հատվածում տեղադրված թվային էկրանից, բերանի և գդի հատվածը պաշտպանող դիմակից ու նաև գլուխը ծածկող պաշտպանից կտորից։ Հիմա տեսնում ենք այն մեկը։ Սա իհարկե շատ լավ է, բայց մենք ուրախ կլինենք, որ վերանա այդ ամենը, որպեսզի դիմակի կարիքը չլինի, բայց այսպես պայքարելու միջոց է։ Դիմակները չափում են այո մարդու ջերմությունը, ցուցադրում թվային էկրանի վրա, ինչպես նաև արհեստական բանականության միջոցով տվյալները փոխանցում համապատասխան կառույցներին։ Խելացի դիմակները միշտ իմանան, թե դու ինչ ջերմաստիճան ունես մարմնի։ Ընկերությունն արդեն դիմել է արտադրանքի պատենտավորման համար և հայտարարել է, որ թեստերը կավարտվեն 2 ամսում, ինչից հետո կսկսեն սերիական արտադրությունը արդեն։ Չեմ կարող գորի հետ չհամաձայնել, ամեն ինչ դարձավ բիզնես ու անգամ կորոնավիրուսը այժմ դառնում է շատ ու շատ մարդկանց համար հարստանալու հիմնական աղբյուր։ Բայց անցնենք առաջ։ Facebook-ը նոր կորոնավիրուսի մասին ապա տեղեկատվական 50 միլիոն գրառում է հայտնաբերել, ընդամենը 1 ամսվա ընթացքում, ապրիլ ամսվա մասին է խոսքը։ Ընկերության ներկայացված հաշվետվության համաձայն ոչ հավաստի նյութերին կցվել է հատուկ նախազգուշական նշան, որը 95%-ով կրճատել է տվյալ նյութերի դիտելիությունը, իսկ վտանգավոր համարված 100 հազարավոր գրառումներ ջնջվել է։ Ընկերությունը համագործակցում է ավելի քան 60 կազմակերպությունների հետ, որոնք ստուգում են տեղեկատվության ճշգրտությունը 50 լեզուներով։ Պատկերացնում ես, դա ինչ բարդ աշխատանք է հավաստիությունը ստուգել, հետո էլ ջնջել։ Եվ այդ ամենը իրականություն է դառնում մի մարդու ղեկավարությամբ, իհարկե, որի անունը Մարկ Ցուկերբերգ, դեր եթերի սկզբում մենք դրա անունը նշել ենք։ Հիշեցնենք եւս մեկ անգամ, որ այսօր նրա ծննդյան օրն է, նա իրենի հաջողության բանաձևը փորձել ենք բացահայտել ֆենոմեն Edge-ում առաջարկում ենք այն տարեկան եւ Մարկ Ցուկերբերգ ֆենոմեն։ Մարդիկ լինում են երկու տեսակի՝ օգտագործողներ եւ ծրագրավորողներ։ Առաջինները ստանալով համակարգիչը օգտագործում են այն, իսկ երկրորդները սկսում են փոխել այն եւ օգտագործել բարդ խնդիրներին բարձ լուծումներ տալու համար։ Հանճարեղ ծրագրավորողն ու ամենաերիտասարդ միլիարդատերն աշխարհում, նաև ամենաանճաշակ մեծահարուստը։ Մարդով կիսատ է թողել կրթությունը Հարվարդում, տիրապետում է 6 լեզվի ու նաև մոլորակի բնակչության կեսից ավելի անձնական տվյալներին։ Միլիարդատեր, ով իր կարողությունը նախընտրում է վատնել ոչ թե ոսկե զուգարանակոնքերի, այլ կրթության ոլորտում ներդրումներ կատարելու վրա։ Միևնույն ժամանակ չի մոռանում իր փոքրիկ դիտակդիրները փոխել ու առավոտյան վազել։ Մարկ Էլիոտ Ցուկերբերգ։ Thank you.
New York, White Plains, բրիչկների հրեական ընտանիք, որտեղ մեծանում էին 4 երեխա։ Ընտանիքի երկրորդ երեխան եւ միակ որդին ծնվեց 1984 թվականի մայիսի 14-ին։ Ծնողները նրան կոչեցին Մարկ, ատամնաբույժ Էդվարդ եւ հոգեբույժ Կարեն։ Ցուկերբերգների ընտանիքում խստագույնս պահպանվում էին կրոնական ավանդույթները, որոնք հրեական ծագման շարունակությունն էին։ Եվ չնայած դրան, այսօր արդեն երիտասարդ միլիարդատեր Մարկը իրեն համարում է աթեիստ։ Հին աշխարհի մշակույթով ու լեզուներով հետաքրքրվող տղայի մոտ համակարգչային առաջին հետաքրքրությունները ծնվեցին, երբ իր տասնամյակին հորից նվեր ստացավ համակարգիչ։ Հենց հայրն էլ դարձավ նրա ուսուցիչը՝ տղային սովորեցնելով Atari Basic ծրագրավորման լեզվի տարրական ու բազային գործիքները։ Հետո արդեն հերթը ինքնուրույն բացահայտումներինն էր։ Ժամանակ չծախսելով համակարգչային խաղեր խաղալու վրա, նա սկսեց ստեղծել դրանք։ Ճիշտ է, պարզունակ, բայց իրենը։ Արդեն 12 տարեկանում Մարկը ստեղծեց իր առաջին ամբողջական ծրագրային արտադրանքը՝ ցուկնետը։ Դա ոչ այլ ինչ էր, քան ընտանեկան մինիցանց, որով նա կարողանում էր շփվել ծնողների եւ քույրերի հետ։ Շարունակությունն էլ եղավ ռիսկ համակարգչային խաղը, որը դպրոցականների շրջանում բավական մեծ տարածում գտավ։ Տեսնելով որդու ոգևորությունը, Էդվարդ Ցուկերբերգը առանձին ուսուցիչ է վարձում՝ Դեվիդ Նյումանին։ Շաբաթը մեկ օր մասնագետը հանդիպում էր Մարկին, իսկ նպատակը մեկն էր՝ ուղղորդել տղայի տաղանդը ճիշտ ուղությամբ։ Իսկապես չափազանց դժվար էր գիտելիքների հարցում առաջ ընկնել այդ փոքրիկ հրաշքից, ում անունն էր Մարկ Ցուկերբերգ։ Մաթեմատիկական ու բնական գիտությունների խորը գիտելիքներով տղան, ով նաև գիտեր ֆրանսերեն, եբրայերեն, լատիներեն եւ հին հունարեն, հիմնական դպրոցն ավարտելիս արդեն որոշել էր՝ պետք է դառնա ծրագրավորող։ Իսկ դառնալու համար ճանապարհը նրան տարավ Philips Exeter Academy, բավական հայտնի բարձրակարգ գիշերօթիկ դպրոց, որտեղ ուսման գլխավոր շեշտը դրված էր ծրագրավորման եւ լեզուների վրա։ Հենց այս դպրոցում էլ Մարկի ավարտական աշխատանքը դարձավ Synapse ծրագրի ստեղծումը։ Այն հավաքում էր տվյալներ այն մասին, թե ինչ երաշխություն են լսում Մարտիկ իրենց համակարգչով։ Այդ տվյալների հիման վրա ծրագիրը ստեղծում էր երգերի ցանկ եւ հնչեցնում դրանք այն պահին, երբ տվյալ անձը ուզում էր լսել։ Ծրագրով նույնիսկ հետաքրքրվեց Microsoft ընկերությունը, բայց Մարկը որոշեց անգամ 2 միլիոն դոլարով չվաճառել ծրագիրը, այլ տարածել անվճար հայտարարելով. Ներ շնչանքը չի վաճառվում։ Հրաժարվեց նաեւ առաջարկից, դեռ դպրոցը չավարտած դառնալ Microsoft ընկերության աշխատակից։ Դպրոցն ավարտեց եւ թվում էր, թե տղայի ապագան արդեն կանխորոշված է, բայց միշտ անկանխատեսելի Մարկն անսպասելի որոշեց ուսումը շարունակել Հարվարդում, այն էլ հոգեբանության բաժնում։ Դա 2002 թվականն էր։ Ասում են, այդպիսի որոշման վրա մեծապես ազդել էր տղայի մայրը, ով ցանկանում էր, որ որդին շարունակեր իր մասնագիտությունը։ Հարվարդ ընդունվելուց անմիջապես հետո Մարկը դարձավ Alpha Epsilon Pi հրեական ուսանողական միաբանության անդամ։ Հոգեբանության եւ ոչ մի դաս բաց չթողնելով, երիտասարդը բաց չէր թողնում նաեւ տեխնոլոգիական եւ ոչ մի անցու դարձ։ Զուգահեռ ծրագրավորման լրացուցիչ դասերի էր գնում եւ ժամանակ գտնում սեփական ծրագրեր ստեղծելու համար։ Դեր երկրորդ կուրս էր, երբ ստեղծեց Course Match ուսանողական ծրագիրը, որը մասնակիցներին հնարավորություն էր տալիս սկսվել սեփական փորձով ուսումնասիրվող առարկաների վերաբերյալ։ Պրպտող երիտասարդը 2003 թվականից ստեղծեց հաջորդ ծրագիրը՝ Face Mesh-ը, որտեղ ուսանողներն արդեն կարող էին քվեարկել Harvard-ում ուսանողների լուսանկարների օգտին։ Իսկ վերջում քվեարկության արդյունքում ձևավորվելու էր Harvard-ի ամենաճանաչված ու առաջատար ուսանողների ցանկը։ Ընդամենը 2 օր շաբաթ կիրակի այն օգտագործեց 20,000 ուսանող, իսկ արդեն 2 շաբթի Մարկը ստիպված էր փակել ծրագիրը։ Պատճառը ուսանողների մի մասի բողոքն էր առանց թույլտվության իրենց անձնական լուսանկարներն օգտագործելու հետ կապված։ Պարզվեց, ծրագրի ստեղծման համար Մարկը կոտրել էր համասարանի տվյալների բազան։ Արդյունքում նույնիսկ համասարանից հեռացվելու հարց դրվեց, բայց ամեն ինչ հարթվեց, երբ Ցուկերբերգը ներողություն խնդրեց ու խոստացավ, որ կատակը էլ չի կրկնվի։ Yeah.
սակայն անհանգիստ երիտասարդին հանգիստ չէր տալիս Հարվարդն ավելի բաց ու թափանցիկ դարձնելու միտքը։ Այդպես որոշեց ստեղծել այլ ընտրանքային ծրագիր՝ օգտատերերի ալբոմներով, բայց գաղտնաբառով։ Ու մինչ ուսանողներն իրենց ուսանողական կյանքին էին վերադարձել, Մարկի համակուրսեցիներ՝ Դիվին, Արենդերը, Թայլեր և Քեմերոն, Վինկ Վոս եղբայրները եկան Մարկի մոտ առաջարկով միանալ իրենց թիմին և Հարվարդի ուսանողների համար ստեղծել սոցիալական ցանց՝ harvardconnection.com։ Մարկը պետք է զբաղվեր կայքի ծրագրավորմամբ։ Մարկը համաձայնեց, բայց այդպես էլ այդ կայքի համար ոչինչ չարեց և շատ չանցած տղաներին հայտարարեց, որ հեռանում է։ Պատճառը ծանրակշիռ էր։ Ես Harvard Connection-ի հետ զուգահեռու մի բան էլ դրանից առաջ հանրակացանի իմ ընկերներ Դասթին Մոսկվիցի, Էդուարդո Սավերինի և Քրիստոֆոր Հյուզի հետ արդեն աշխատում էի այլ կայքի ստեղծման համար, որը մենք կոչում էինք facebook.com։ թվական փետրվարի 4 thefacebook.com։ Այդ օրն է նշվում Facebook-ի ծնունդը, քանի որ հենց այդ օրը հանրակացարանի սենյակից առաջին անգամ այն գործարկվեց։ Եվ այդ օրն ու այդ օրվանից Ցուկերբերգի կյանքը փոխվեց հիմնովին։ Հաշված օրերի ընթացքում Facebook նախագիծը դուրս եկավ Harvard-ի սահմաններից և նախագծին միացան Բոստոնի, Նյու Յորքի, Մասաչուսեթսի, ԱՄՆ-ի և Կանադայի համասարանները։ Արդեն 2004 թվականի նոյեմբերին Facebook-յան օգտատերերը 1 միլիոնից ավելի էին։ Այդուհետ Մարկ Ցուկերբերգը անունը անբաժան դարձավ Facebook անունից։ Իդեպ, The Mastic-ը Facebook-ից անջատվեց 2005 թվականին, երբ Մարկը $2,000 գնեց facebook.com դոմենը։ Այդ ժամանակ այն ուներ արդեն 5 միլիոն օգտատեր։ Ուսումը համատեղել այդպիսի շուրջօրյա աշխատանք պահանջող գործի հետ անիրատեսական էր։ Թիմը համակարծիք էր որոշումը մեկը՝ ընտրվեց Facebook-ը, և Մարկ Ցուկերբերգը հեռացավ Հարվարդից ու տեղավորվեց Կալիֆոռնիա նահանգի Պալո Ալտո փոքրիկ քաղաքում։ Ուսման համար նախատեսված գումարը $85,000-ը նա ներդրեց սոցկայքի զարգացմանը։ Արդեն 2004 թվականի ամռանը ծրագրավորողը գրանցեց իր նախագիծը որպես իրավաբանական անձ, դառնալով դեռ ոչ այնքան հայտնի Facebook-ի գլխավոր տնօրենը։ Այդ ամբողջ ընթացքում քիչ չէր նաև գնորդների թիվը, որոնք պատրաստ էին մեծ գումարներ վճարել, սակայն ոչ մի գումար Ցուկերբերգին չէր գայթակղում, ու նա վստահ հայլերով բարձրանում էր հայտնիության աստիճաններով։ Facebook.com-ի պատմական մեկնարկից 6 օր անց Harvard Connection-ի տղաները Մարկի դեմ բողոքի հայց ներկայացրին։ Բողոքում գրված էր, որ Մարկը, չկատարելով իրենց խմբում իր պարտականությունները, յուրացրել է մյուսների գաղափարները։ Մեղադրանքը մտավոր սեփականության գողություն ձևակերպվեց։ Դատական նիստերը տևեցին 4 տարի, մինչև 2008 թվականը։ Տուժող կողմը որպես փոխհատուցում ստացավ 1.2 միլիոն Facebook-յան ակցիա և $20 միլիոն կանխիկ գումար, ընդհանուր հաշվով $65 միլիոն։ Սակայն դատավարությունը այսքանով չավարտվեցին։ Ցուկերբերգին հաջորդը դատարան տարավ իր առաջին հովանավորը՝ ծագումով հրեա ուսանողական ընկեր Էդուարդո Սավերինը։ Նրա հայցը բավարարվեց 2009 թվականին ընկերության 5% ակցիաներով, որոնք այդ պահին գնահատվում էին մոտ $1 միլիարդ։ Հաջորդ մեղադրողը Woman Polon Seglian էր 2010 թվականին։ Նա պնդում էր, որ 2003 թվականին ներդրում է ունեցել Ցուկերբերգին ծրագրավորում ուսուցանելու գործում և պահանջում էր Facebook-ի 84% բաժնետոմսերը։ Սակայն 2012 թվականին Պոլը ձերբակալվեց, մեղադրվելով խարդախության ու սրպարտության մեջ։ Շարժ վիրարակ և ճանապարհին քարուքան դարա ամեն ինչ, եթե ամեն ինչ քարուքան չես անում, ուրեմն այնքան էլ արագ չես շարժվում։ Կայքի ստեղծումից ընդամենը 3 տարի անց 2007 թվականին արդեն Microsoft-ը Facebook-ը գնահատեց $15 միլիարդ և ակցիաների ընդամենը 1.6%-ը գնեց $240 միլիոն։ 2008 թվականին Facebook-ն արդեն միջազգային շտաբը բացեց Դուբլինում, իսկ 2009 թվականին պաշտոնապես հայտարարեց առաջին եկամտի մասին։ 2010 թվականին, երբ մարկի կարողությունը գնահատվեց $4 միլիարդ, Forbes-ը նրան անվանեց աշխարհի ամենաերիտասարդ միլիարդատեր, իսկ Time-ը տարվա մարդ։ Ի պատասխան Ցուկերբերգը Facebook-ի իր անձնական էջում գրեց. Times հեղինակավոր ամսագրի կոմից տարվա մարդ ճանաչվելը մեծ պատիվ է մեր թիմի համար։ Մեր փոքրիկ թիմով կարողացել ենք ստեղծել այն, ինչը 100 հազարավոր մարդիկ ուզում են օգտագործել աշխարհը ավելի բացահայտ դարձնելու համար։ Ես ուրախ եմ, որ այս ամենի մի մասնիկն եմ։
Նույն թվականին մեծ էկրան բարձրացավ Դեվիդ Ֆինչերի սոցիալական ցանց ֆիլմը Ցուկերբերգի մասին, այսինքն ընդհանրապես 26 տարեկանում նրա մասին ֆիլմ նկարահանվեց։ 2011 թվականից մինչ այսօր էլ Ցուկերբերգին պիտակավորում են նաև որպես մոլորակի ամենաազդեցիկը, սակայն նա վարկանշային ամսագրերի կողմից չխուսափեց նաև ամենաանճաշակ միլիարդատերի կոչումից։ 2013 թվականին Forbes-ը կրկին անդրադարձավ Ցուկերբերգին, ում կարողությունը 3 տարում աճել էր 5 անգամ, հասնելով 19 միլիարդի։ Իսկ արդեն 2015 թվականին Facebook-ը դարձավ երկրորդ ամենաայցելվող կայքն աշխարհում, իսկ Ցուկերբերգը վերջնականապես ճանաչվեց որպես ամենաերիտասարդ միլիարդատերը՝ $1 գրանցված աշխատավարձով։ Մարկանց հետաքրքիր չէ, թե ինչ ես ասում քո մասին ֆիլմերում կամ ինչ ես ասում դու, մարկանց հետաքրքիրը ինչ ես անում։ Ամեն տարի Մարկ Ցուկերբերգն ինքն իրեն նոր մարտահրավեր է նետում։ 2009 թվականից սկսած ամեն առավոտ ինքն իրեն ստիպում է փող կապ կապել։ 2010 թվականից ամեն օր ժամանակ է հատկացնում չինարեն սովորելու։ Սիրում է քնել հատակին գծված ներքնակի վրա, հաճախ գրասենյակ գնում է հեծանվով կամ ոտքով։ Չի մոռանում նաև ամենօրյա վազքի մասին։ Երիտասարդ միլիոնատերը հագուստի ընտրության հարցում պահանջկոտ չէ, հագնվում է շատ հասարակ՝ ջինսետաբաց, սպորտային վերնաշապիկ և սանդալներ բաց ոտքերին։ Ասում են, որ նա սիլիկոնային հովտի ամենաանճաշակ հագնվող բնակիչն է, իսկ ինքն ասում է, որ պարզապես դգտում է, որ իրեն հարմարավետ զգա ամեն ինչում։ Հանգստյան օրերի սկզբունքորեն չի աշխատում, նույնիսկ եթե խոսքը միլիարդանոց գործարքների մասին է։ Սկզբունքորեն հրաժարվել է նաև հեռուստատեսությունից, չունի հեռուստացույց և ասում է, որ երբեք չի ունենա, թեպետ հեռուստահաղորդումներին մասնակցում է սիրով։ Ցուկերբերգը նաև դալտոնիկ է, նրա խոսքով միագույնը, որ լավ է տարբերու, կապույտն ու նրա երանգներն են։ Պատահական չէ, որ հենց կապույտն է Facebook-ի հիմնական անգույնը։ Սիրային պատմություններ Մարկի անվան շուրջ երբեք չեն հյուսվել։ Միակ անունը, որ հայտնվել է Մարկի անվան կողքին, Չինուի Պրիսցիլա Չանն է։ Նրանք ծանոթացել են 2002 թվականին Հարվարդյան երեկույթներից մեկի ժամանակ։ 8 տարվա ընկերությունից հետո 2010 թվականին Մարկը առաջարկեց ապագա մանկաբույժին տեղափոխվել իր մոտ, իսկ 2012 թվականին նրանք ամուսնացան։ Այս իրադարձությունը գաղտնի պահելու համար երիտասարդ զույգը հարսանեկան արարողությունն անվանեց Պրիսցիլայի ավարտական երեկո, և հրավիրված հյուրերը նույնիսկ չգիտեին, որ ոչ թե Մարկի ընկերուհու բժշկի դիպլոմի հանձնման արարողությանն են եկել, այլ նրանց հարսանիքին։ Ընտանիքը համալրվեց 2015 թվականի վերջին, երբ ծնվեց այնքան սպասված դուստրը՝ Մաքսը։ Երեխայի ծնունդից հետո երջանիկ հայրիկը Facebook-ում գրառում արեց. Պրիսցիլան և ես այնքան ուրախ ենք մեր դստերը Մաքսին այս աշխարհում ողջունելու կապակցությամբ։ Նրա ծննդյան արդիվ ենք դրան նամակ են գրել այն աշխարհի մասին, որում հուսով ենք, որ նա կմեծանա։ Դա մի աշխարհ է, որտեղ մեր սերունդը կարող է զարգացնել մարդկային ներուժն ու տարածել հավասարություն, հիվանդությունների բուժման, կրթության անհատականացման, էկոլոգիապես մաքուր էներգիայի յուրացման, մարդկանց միավորման, ուժեղ հասարակությունների կառուցման, աղքատության մակարդակի իջեցման, հավասար իրավունքների ապահովման և երկրների միջև փոխմբռնում տարածելու միջոցով։ Մաքս, մենք քեզ սիրում ենք և մեծ պատասխանատվություն ենք զգում քեզ ու մյուս երեխաներին ավելի լավ աշխարհ թողնելու հարցում։ Մենք ցանկանում ենք, որ դու ունենաս մի կյանք լցված նույն այն սիրով, հույսով ու խինդով, որ դու ես մեզ պարգևել։ Անհամբերությամբ սպասում ենք, թե ինչ ես դու տալու աշխարհին։ Սիրով, հայրիկ ու մայրիկ։ Իդեպ, մինչև 2015 թվականը Մարկը կնոջ հետ ապրում էր Վարձակալած բնակարանում, և միայն կնոջի ղյության մասին լուրը իմանալուց հետո նա գնեց սեփականը՝ $7 million արժողությամբ հարմարավետ միայնքյուն, որը Մարկն անվանում է «Խելացի տուն» Ջարվիսանում։ Մինիմալիստական ոճով կահավորված տունը սիլիկոնային հովտի Պալո Ալտո քաղաքում է, սակայն Մարկի համար տան ամենամեծ առավելությունը Facebook-յան հիմնական գրասենյակին մոտ լինելն է։ Նա զբոսնելով ընդամենը 10 րոպեում հասնում է աշխատավայր։ Ուշադիր ամուսնու, հոգատար հոր ու երիտասարդ գործարարի դերերը միակը չեն Մարկի կյանքում։ Նա չի մոռանում նաև բարեգործության մասին։ Ըստ վերջին տվյալների նրա կարողությունը 2016 թվականին մոտ $50 միլիարդ էր, սակայն դրա մի մասը միշտ բարեգործության համար էր նախատեսված։
Էբոլայի դեմ պայքարի համար 25 միլիոն դոլար, Նյու Ջերսի պետական դպրոցներին 100 միլիոն դոլար։ 2013 թվականից Ցուկերբերգի ընկերությունը համացանցից հեռու երկրներում ինտերնետի հասանելիությունը մեծացնելու քաղաքականություն է վարում։ Իսկ 2010 թվականից նա վիրատվության երթում խմբի անդամ է, որի հիմնադիրներն են Ուորեն Բաֆետը, Բիլ Գեյթսը և Ջորջ Լուկասը։ Խմբի նպատակը մեկն է՝ իրենց մահվանից հետո իրենց կարողության գոնե կեսը նվիրաբերել բարեկորցությանը։ Ամեն օր ես ինձ հարց եմ տալիս. Անում եմ արդյոք ամենակարևոր գործը բոլոր հնարավորներից, եթե համոզվում եմ, որ աշխատում եմ ամենանշանակալից խնդրի լուծման ուղղությամբ, ես հաճույք եմ ստանում ծախսածս ժամանակից։ Իրնամ Քրիստիանսնի Ժանաչալյան, Արավատ Շանթուն։ Եվ եւս մի բան, որի մասին չխոսել երևի թե պարզապես չեմ կարող, Մարկ Ցուկերբերգի եւ նրա կնոջ Շնիկի մասին է խոսքը, ասում են, որ նա անգամ բիզնեսի հարցերում է օգնում իր տիրոջը, որովհետեւ երբ Ցուկերբերգը ուզում էր գնել WhatsApp-ը Յանկումից հիմնադրից, շատ երկար բանակցություններ էին ընթանում, Յանկումը ոչ մի կերպ չէր համաձայնում այն վաճառել, ու երբ տեսել է Շանը ու խաղացել նրա հետ, որոշել է ամեն դեպքում վաճառել եւ բավական էպես կլորիկ գումարով ամեն դեպքում, որ Շունիկը լինի ուրախ ու երջանիկ։ Անին անվերջ կարող է Շունիկի մասին պատմել, բայց մենք այս պահին կարող ենք դիտել Գովաս Պատես էլ ես ինսին, ասենց պիտակնին գիկոմ մնելնին դլում։ Վերադարձանք տաղավար եւ այս պահին շարունակենք նորությունները։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, որ ի հեճուկը սպասումների մայիսի 9-ի ռազմական շքերթից հետո երկրում ոչ միայն չեն ավելացել, ավելին նվազել են թոքաբորբով հիվանդության դեպքերը։ Պատկերացնում ես արտարոս երկիրը։ Ուղղակի հաշվի չեն առել, որ երկու շաբաթ հետո նոր պարզ կլինի, թե ինչն է ավելացել, ինչը պակասել։ Լուկաշենկոն բացատրել է, որ այդ ամենին նպաստել է մաքուր օդում անցկացրած ժամանակը եւ նրա իմաստությունը։ Իդեպ նա այն բացառիկ ղեկավարներից է, հիշեցնենք, որ արտակարգ դրություն չի սահմանել կորոնավիրուսի պատճառով, քանի որ կարծում է, որ ինքնամեկուսացումն ու հատկապես վարակագիրների չեզոքացումը շատ կարևոր են, սակայն չեն կարող դադարեցնել արտադրությունները, տնտեսությունը կոլապսի չի ընդարկելու համար։ Մի խոսքով երկրում են տեղ ամեն շարունակվում է նույն կերպ անկախ նրանից, թե հիվանդները ինչքան են ավելանում։ Այո, անկախ նրանից, թե աշխարհում ինչ է կատարվում, ինչպես գիտենք, հիվանդանում են ոչ միայն սովորական մահկանացուները, այլև հայտնի մարդիկ, հարուստ մարդիկ, մի խոսքով բոլորն են հիվանդանում, ամենպես որ ամեն դեպքում պետք է մի քիչ ավելի լուրջ երևի թե վերաբերել։ Եվ Լուկաշենկոյի այս քաղաքականությունը շատերը չեն ընդունում եւ քննադատում են նրան այդ որոշման համար։ Եվ հաջորդ տեսանյութը, որը պատրաստել ենք դες համար, հենց այսպես էլ կոչվում է հայտնինները եւ կորոնավիրուսը, տեսնենք թե ովքեր են հիվանդացել։ Ավելի քան 4 միլիոն 500 հազար վարակագիր ամբողջ աշխարհում, սա վերջին դրյաններով, ախտորոշումը COVID-19-ն է։ Այն ոչ սահման է ճանաչում ոչ ազգություն, ոչ պաշտոն, ոչ հարստություն և ոչ էլ համբավ ու հայտնիություն։ Մանրեները չեն խնայում ոչ ոքի, այս հիվանդությունից ապահովագրված չէ ոչ ոք։ Իսկ ահա ճանաչված դեմքեր և կորոնավիրուս հանդիպման մասին խոսում է ամբողջ աշխարհը։ Մենք ունենք COVID-19-ը եւ ինքնամեկուսացել ենք, հետեւաբար չենք փոխանցի որևէ մեկին։ Վերասան Թոմ Հեքսի մարտի 13-ի գրառումն է։ Կորոնավիրուսի թեստի դրական պատասխանից հետո նաեւ կինը, դերասան երգչուհի Ռիտա Ուիլսոնը հոսպիտալացվել էին։ Շատ չանցած դեպքի մասին խոսել է նաեւ նրանց որդին, Չեթ Հենքսը, նշելով, որ ծնողները լավ են։ Կար ժամանակ անց նրանք դուրս են գրվել հիվանդանոցից։ Համավարակը հասել է նաև Game of Thrones հեռուստասերիալից հայտնի նորվեգացի դերասան Քրիստոֆեր Հիվյուին և նրա կնոջը։ Այս մասին հանրությունն իմացավ կրկին նրա Instagram-յան էջից։ Քրիստոֆերն ընդգծել էր, որ հիանալի առողջություն ունի, այդ պատճառով այն թեթև ձևով է ընթանում։ Նա նաև վստահեցրել էր, որ կարանտինում այնքան կանցկացնի, որքան անհրաժեշտ կլինի։ Մեծ խաղ, խաղաղ օվկիանոսյան սահման եւ այլ ֆիլմերից հայտնի դերասան Իդրիս Էլբան եւս հայտնվել է կորոնավիրուսով վարակվածների ցուցակում։ Բրիտանացի դերասանը մարտի 16-ին Twitter-ի իր էջում գրառում է կատարել, նշելով, որ թեստի պատասխանը դրական է եղել, թեև իր մոտ որևէ ախտանշան չի նկատվել։ Նա ինքնամեկուսացել էր Նյու Մեխիկոյում, իսկ օրեր առաջ նրան արդեն նկատել են Լոնդոնի փողոցներում։
Ես երբեք չեմ զգացել այսպիսի ծանր հիվանդություն, այսպես է ասել դերասանուհի եւ նախկին մոդել Լինդա Լուսարդին այն բանից հետո, երբ իր եւ ամուսնու մոտ հաստատվել է կորոնավիրուս։ Հիվանդության մասին նա հայտնել է Թվիթերյան իր էջում, նշելով, որ շնորհակալ է բոլոր լավ խոսքերի համար։ Նրանք հոսպիտալացվել են եւ բուժում ստացել։ Վերջերս տված հարցազրույցում Լինդան նշել է, որ COVID-19-ի պատճառով նա ցանկացել է մահանալ։ Բարեբախտաբար նրա վիճակն արդեն լավ է։ Հոփ երգչուհի Փինքի Instagram-յան էջը եւս հայտնեց վատլուրը, երգչուհու եւ իր 3 տարեկան որդու մոտ հաստատվել է COVID-19։ Այս հիվանդությունը լուրջ է եւ իրական, մարդիկ պետք է իմանան, որ հիվանդությունը ազդում է երիտասարդների եւ ծերերի, առողջների եւ հիվանդների, հարուստների եւ աղքատների վրա, գրել է նա։ Նշենք նաև, որ Փինքը դրամական օգնություն է ցուցաբերել նաև կորոնավիրուսի դեմ պայքարող կազմակերպություններին։ Օրեր առաջ նա գրառում է կատարել, նշելով, որ որդին դեռ հիվանդ է և նրանք պայքարում են կորոնավիրուսի դեմ։ Իսկ հոլիվուդյան դերասաններ եւ նախկին ամուսիններ Բրյուս Ուիլիսն ու Դեմի Մուրը կարանտինն անցկացնում են միասին եւ այն կարծես անցնում է շատ ուրախ եւ երաժշտական։ Տեսանյութում երևում է նաեւ դերասանների դուստրը։ Ամերիկացի երգչուհի Մադոննան էլ օրեր առաջ հայտարարել է, որ մարտին իր համաշխարային համերգաշրջանի ժամանակ կորոնավիրուսով է վարակվել։ Համերգաշարի ավարտին ես, ինչպես եւ իմ շոուի մասնակից բազմաթիվ դերասաններ, հիվանդացել ենք։ Այն ժամանակ մենք կարծում էինք, թե պարզապես ծանր հարբուխ ունենք։ Instagram-ում գրել է 61-ամյա փոփ աստղը։ Համավարակը չի շրջանցել նաև մարզիկներին։ Արսենալ ֆուտբոլային ակումբի գլխավոր մարզիչ Միկել Արտետան ևս վարակվել է կորոնավիրուսով։ Թիմի բազան անմիջապես փակել են, իսկ նրանց, ովքեր շփվել էին նրա հետ, մեկուսացրել են։ Բայց Միկել Արտետան սպորտային աշխարհից միակը չէ, որ վարակվել է այս հիվանդությամբ։ Կորոնավիրուսի դեպք է հաստատվել նաև Լոնդոնի Չելսիի 19-ամյա հարձակվող Կալում Հատսոն-Օդոյի, ինչպես նաև Յուվենտուս ֆուտբոլային ակումբի պաշտպան Դանիել Ռուգանի մոտ։ Նրանց հետ շփում ունեցող մարզիկները ևս մեկուսացվել են։ Վտանգավոր գոտում են նաև պաշտոնատար անձինք և ղեկավարները։ Վարակակիրների շարքում են Բրազիլիայի նախագահ Ժայր Բոլսոնարուն և նրա կինը, Մոնակոյի նախագահ Արքայազն Ալբերտ II-ը։ Վարակակիրների ցուցակում է նաև Կանադայի վարչապետ Ջաստին Թրյուդոյի կինը, Սոֆի և Ջաստին Թրյուդոներն ինքնամեկուսացել էին։ Կորոնավիրուսի պատճառով ինքնամեկուսացել էին Նորվեգիայի թագավորն ու թագուհին։ Համավարակից չխուսափեց նաև 71-ամյա Արքայազն Չարլզը, թեև բավական թեթև տարավ։ Ինչը չենք ասի Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնի մասին, որը հազիվ հաղթահարեց հիվանդությունը։ Մամուլում շրջանառվող նորությունների համաձայն COVID-19-ի թեստը դրական է նաև Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովի մոտ։ Ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Նազելի Բաղդասարյանի մոտ կասկածվել էր COVID-19-ը, բայց նրա դեպքում աստվածհեռու պահի եւ թութութու ավանդական մաղթանքները հասել էին օգնության։ Թեստը բացասական էր։ Աննա Գարեգինյան, Արավոտը շանթում։ Իհարկե կանելի հայտնի մարդիկ, քաղաքական գործիչները, որոնք վարակված են, ամեն դեպքում բոլորին ցանկանում են առողջություն եւ հուսով ենք, որ թութութուն ու աստվածհեռու պահին կօգնի բոլորին։ Իսկ հիմա անցնենք առաջ բրիտանական Daily Mail բարբերականն անդրադարձել է ամերիկացի նկարիչ Aaron Schuer-ին։ Նրա աշխատանքները յուրօրինակ են եւ աչքի են ընկնում նրանով, որ բնապատկերն արտացոլում են մեծ ճշգրտությամբ։ Livingston քաղաքում բնակվող Շուերը սկսել է նկարել 1990-ական թվականներից եւ ժամանակի ընթացքում հոբին դարձել է արդեն ապրելակերպ ու մասնագիտություն։ Նկարչի տեսադաշտում են ամերիկայի լեռները, գետերի ու այգիների տեսարանները։ Հիմա տեսնում ենք, թե չափազանց ճշգրտությամբ է ամեն ինչ, կարծես հենց բնապատկեր լինի։ Նկարիչները երևի թե նկարչի մասնագիտությունը երևի թե այն մասնագիտություններից մեկն է, որ բացարձակապես չի տուժել այս ընթացքում, որովհետև եւ այո, կարող ես աշխատանքդ իրականացնել եւ թանգարանները կարող են on-line լինել, այնպես որ եւ կարող ես միայնակ դուրս գալ որևէ տեղ, որտեղ բնություն է եւ ելի նստել ու նկարել։ Բնապատկերները, այո, չեն տուժի։ Եվ կգերեզկանան միայն։
Դե ինչ, տեղափոխվենք Վատիկան ու եւ նշենք, որ Վատիկանի թանգարանները, որոնք փակեն մարտի 9-ից վերջապես, որոշել են բացել մայիսի 18-ին։ Իտալիայի մշակութային ժառանգության եւ տուրիզմի նախարարության ուղեցույցի համաձայն նախատեսված է տոմսերի նախնական պատվիրում, այստեղ եւս այցելուները պարտավոր են բնականաբար դիմակ կրել, պահպանել սոցիալական տարածությունը, իսկ մինչ մուտք գործելը կենթարկվեն ջերմաչափման։ Իտալական թանգարաններից տեղափոխվենք ֆրանսիական դղյակներ, որտեղ մեր հերոստատիտողի համար մուտքն ազատ է եւ առանց վերոնշյալ միջոցառումների։ Այո, մոլորակի շուրջ է ֆրանսիական դղյակներ, ինչ արագ ենք մենք տեղափոխվում Իտալիա, Ֆրանսիա, խնդիր չունենք, անվտանգ։ Արքայական շնչով ու հաղթական ոգով կերտված ամրոցներ, ֆրանսիական նրբագեղությունն ու սքանչելիությունն արտացոլող կառույցներ, ֆրանսիական վեհաշուկ դղյակների շարքից հաջորդի։ Ֆրանսիական Մելիոն քաղաքի զարդն ու ամենահայտնի կառույցներից մեկը Վոլե Վիկոնտ ամրոցն է, Փարիզից 55 կիլոմետր հեռավորության վրա։ Ամրոցը գուցե եւ չկառուցվեր, եթե չլիներ Նիկոլյա Ֆուկեն, Լյուդովիկոս 14-րդի օրոք Ֆրանսիայի ֆինանսների վերահսկիչը, ում համար էլ հենց 1650-ական թվականներին կառուցվեց Վոլե Վիկոնտը։ Ֆուկեի հոյակերտ բնակատեղին համարվում էր ժամանակի լավագույն ու ներկայանալի մասնավոր ամրոցներից մեկը ողջ Ֆրանսիայում։ Եվ դա այնքան էլ զարմանալի չէր, քանի որ գործը ստանցնել էին ժամանակի լավագույն մասնագետները։ Տաղանդավոր վարպետների համագործակցության արդյունքում կյանքի կոչվեց Լյուդովիկոս 14-րդի ոճով ստեղծված առաջին կառույցը։ 1661 թվականին Ֆուկեն մեծ շուքով տոնեց իր դղյակի նորամուտը։ Տարիներ անց արքայի հրամանով Ֆուկեն բանտարկվեց, իսկ Վոլե Վիկոնտը բռնագրավվեց։ Վոլե Վիկոնտը Ֆուկեների ընտանիքին վերադարձվեց 10 տարի անց, իսկ հաջորդող տարիներին ամրոցն արդեն ուներ նոր սեփականատերեր։ Հետագայում տևական ժամանակ Վոլե Վիկոնտը լքված էր եւ աստիճանաբար կործանվում էր։ 1875 թվականին ամրոցը փրկվեց ֆրանսիացի արդյունաբերող Ալֆրեդ Սոմիեն եւ սկսվեց լքված ամրոցի հիմնանորոգման երկար պրոցեսը։ Այսօր էլ ամրոցի սեփականատերերը Ալֆրեդ Սոմիեի ժառանգներն են, որոնք կրում են Կոմստե Վոկ դիտխոսը։ Թե Վոլե Վիկոնտը լիովին մասնավոր սեփականություն է, այն համարվում է ճարտարապետական հուշարձան և գտնվում է պետության պահպանության ներքո։ Վոլե Վիկոնտը բաց է այցելուների համար և հայտնի է որպես պատմամշակութային վայր։ Պատմամշակութային հրաշալի Իլ դը Ֆրանս երկրամասի այցեքարտը, Ֆրանսիայի ճարտարապետական գլուխգործոցներից մեկը, Շանտիի ամրոց։ Ֆրանսիայի ազնվականների ամենաերևելի հաստատություններից մեկը համարվող Շանտիին գտնվում է Փարիզից 45 կիլոմետր հեռավորության վրա։ Կղզյակի վրա կառուցված Շանտիի պատմությունը սկիզբ է առնում 1484 թվականին, երբ այնտեղ իշխում էր Մոնմորենսիների տոհմը։ Նոր ամրոցը վեր է խոյացել 1876-ից 1780-ական թվականներին, հեղափոխական բախումներից փլուզված ամրոցի փոխարեն։ Շանտիի ամրոցը շրջապատված է գեղեցիկ այգիներով, որոնց հեղինակը հռչակավոր լանդշաֆտային ճարտարապետ Անդրե Լենոտերն է։ Վեհաշուկ պատերի ներսում տեղակայված Կոնդե թանգարանը Լուվրից հետո երկրորդ նշանակալի գեղանկարչական թանգարանն է ողջ Ֆրանսիայում։ Մուտքավճարը 8-ից 10 եվրո է։ Ի դեպ, Շանտիին հայտնի է նաև իր կենդանի բացօթյա թանգարանով, երբ զգեստավորված ու վարժեցված ձիերի մասնակցությամբ ցուցադրվում են թատերականացված ներկայացումներ։ Ֆրանսիայի արքաների նստավայրը, համաշխարհային ժառանգության հուշարձան, Ֆրանսիայի Ֆոնտենբլո փոքրիկ քաղաքում, Ֆոնտենբլո դղյակ։ Ամրոցի շինարարությունը սկսվել է 1527 թվականին Ֆրանցիսկ I-ին արքայի օրոք, որն իր նստավայրի կառուցման համար հատուկ մասնագետներ էր հրավիրել Իտալիայից։ Նրա մահից հետո դղյակի ձևափոխման և բարեկարգման աշխատանքներն իրականացվում են Հենրիխ II-ի և Եկատերինա Մեդիչիի օրոք։ Այս պատերի ներքո են լույս աշխարհ եկել Ֆրանսիայի 4 արքաները, այդ թվում և Լյուդովիկոս 13-րդ։
Այն բանից հետո, երբ Լյուդովիկոս 14-րդ տեղափոխվեց իր Վերսալյան նստավայր, ամրոցը կարծես մոռացության մատնվեց և կորցրեց իր ազդեցիկությունը։ Ֆոնտենբլո դղյակին նախկին փառահեղձեսքը վերադարձրեց Նապոլեոն Բոնապարտը, ով երկար ժամանակ ապրել է ամրոցում։ Ֆոնտենբլոյով հմայված էր նաև այն ժառանգած Նապոլեոն III-ը, որի հրամանով կառուցվել է թատրոնի շենքը։ Արքայանիստ Ֆոնտենբլո դղյակն այսօր բաց է այցելուների համար որպես թանգարան և նրա պատմամշակութային հարստությունը տեսնելու համար կանցվում է 7 եվրո մուտքավճար։ Ամրաշինությունների ճարտարապետական համալիր Օդ գետի Ա չափին Կարկասոն։ Կարկասոն ամրոցը խոյանում է ժամանակակից Կարկասոն քաղաքի մերձակայքում։ Պիրենեյների միջև տեղակայված Կարկասոն միջնադարյան քաղաքը ռազմավարական կարևոր դեր է ունեցել, գտնվելով միջերկրական ծովի և Ատլանտյան օվկիանոսի միջև։ Ավելի քան 2500 տարվա պատմությամբ հարուստ Կարկասոնը շրջապատված է երկշարք պարուսպապատերով, որոնք ձգվում են մինչև 3 կիլոմետր։ Պատերի վրա վեր է խոյանում 52 աշտարակ։ Համալիրի ամենաերևելի շինություններից են Կոմսի ամրոցը և Սուրբ Նազարիայի բազիլիկը։ Մասշտաբային բարեկարգման աշխատանքներից հետո, որոնք իրականացվել են 1849-ից 1889 թվականներին, Կարկասոնը հրճակվեց ճարտարապետական ազգային հուշարձան և 1905 թվականից վեր գտնվում է մշակույթի նախարարության վերահսկողության տակ։ Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին, որպես զինապահեստ կիրառված Կարկասոնի տարածքում, 1961 թվականին ստեղծվեց թանգարան։ Կարկասոն համալիրը 1997 թվականից ի վեր համարվում է համաշխարհային ժառանգության արժեք։ Ահա այսպիսի ֆրանսիական ճարտարապետության փառահեղ հուշարձաններ։ Ես մորակի շուրջը ջհամ լավ է, համ նայում ես ջղայանում ես, այ մարդ մի դղյակի եղած ինչեր չունենք ներառենք։ Որ կարողանենք, այո, մենք էլ հպատանանք, բայց մենք ինչպես գիտենք, ընդունել են քրիստոնեությունը առաջինը եւ դա մեր մարդներն են, ամրոցներ ունենք, ոչինչ։ Ասենք այլ լուրերին ամերիկացի երգչուհի Բիլի Այրիշը դատի է տվել իր սոցիալական տարածությունը խախտած երկրպագուին կորացայես։ Պատանին հայտնվել է աստղիտակ արչև, սեղմել է դրան զանգը, նստել պատշգամբում, սկսել գիրք կարդալ, անգամ քնել Բիլիի տան մոտ։ Երկչուհու ընտանիքին մտահոգում է ոչ թե այն փաստը, որ տղան գտել է տան հասցեն և չի հեռանում իրենց դռների մոտից, այլ այն, որ նա դիմակ չի կրում, ձեռնոց չի կրում, չի պահպանում սոցիալական հեռավորությունը, մի խոսքով գործով առաջին լսումն արդեն անցել է, երկրպագուին արգելել են մոտենալ Բիլի Այլիշին և իր ընտանիքին 183 մետրից ավելի մոտ, իսկ հաջորդ լսումը տեղի ունենալու հունիսի 1-ին, հուսով ենք, որ ամեն ինչ կկարգավորվի և կանցնի առաջ։ Բա հայտնիություն ունենալն էլ այսպիսի դժվարություններ է։ Չէ, ուզում չէ երկերով երկես խնդրում։ Իսկ երեկվա հոբելյարներից մեկն էլ հայտնի երգիչ երգահան, մենք խոսել ենք նաև եթերում երաժիշտ Stevie Wonder-ներ, Հայաստանի պետական ջազ նվագախումբը Sir Duke ստեղծագործության կատարմամբ շնորհավորել է արտիստի 70-ամյակը։ Նվագախումբը տեսանյութը հրապարակել Facebook-ի պաշտոնական էջում այսպիսի մեկնաբանությամբ՝ իր տաղանդի լույսով միլիոնավոր սրտեր և հոգիներ լուսավորած ու ջերմացրած հանճարեղ Stevie Wonder-ի ծննդյան օրն է այսօր, ծնունդդ շնորհավոր Stevie Wonder։ Մենք անկասկած կդիտենք այդ հոլովակը այսօր եթերի ավարտին, իսկ մինչ այդ հիշեցնեմ, որ դուք պետք է շարունակեք մնալ տանը, ժամանցը կապահովի Շան Digital TV-ն իր անվճար փաթեթով։ Իդեպ հավելվածը հասանելի է ամբողջ աշխարհում, ակտիվացրեք անվճար փաթեթը հենց հիմա և դիտեք հենց մինչև այսօր փաստորեն։ Եվ իհարկե կշարունակվի նաև օրերը, վստահ եմ կերկարաձգվեն։ Ամեն դեպքում ձեզ հրաշալի դիտումներ ենք ցանկանում, մենք կլինենք ձեզ հետ միշտ և ամենտեղ փաստորեն, իսկ հիմա առաջարկում ենք դիտել այն կատարումը, որն արդեն առաջարկել ենք Stevie Wonder-ը, ես և Անին ձեզ մաղթում ենք հաջողություն, իսկ դուք վայելեք, մնաք բարով։ Արևոտ գարուն դեզ։